Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ, այսօրվա ուղիղ եթերը վերաբերվում է բժշկական ուղիղ եթերը վերաբերվում է մարսողական համակարգի հիվանդությունների ժամանակ անհրաժեշտ կամ պահվող դիետաներին։ Թեման կարծում եմ շատ ակտուալ է, կհետաքրքրի շատ շատերին եւ բժիշկներին եւ պացիենտներին։ Ինչու, որովհետև հնուց արմատացած մի կարծրատիպ կա, որ դիետաներ են պետք մարսողական համակարգի հիվանդությունների բուժման ժամանակ։ Պացիենտներից գրեթե 3-ից 2-ը գալիս են բժշկի եւ պատմում են իրանց պահած դիետաների մասին, թե ինչպիսի դիետիկ միջամտություններով են փորձը հարցերը լուծել, բայց չի ստացվել ու մարդիկ կարող են երկար բարակ պատմել, օրինակ ասում է, այսինչ սալաթի պատճառով իր մոտ խնդիր ա սկսել, ու ինքը երկար բարակ կարա պատմի այդ սալաթը ոնց ա սարքել, ինչ բաղադրություն ուներ, կարծելով թե սննդի տեսակը կարևոր ա, կարծելով թե սնունդն ա մարսողական հիվանդությունների պատճառը։ Մարդկանց մեծ մասը այդպես ա մտածում ա, որ հիվանդության պատճառը սնունդն ա, եւ ահա այսինչը կերասկսեց այս պրոբլեմը, այն ինչը կերասկսեց այս մյուս պրոբլեմը, կամ չգիտեմ ասում ա, այսի չեմ ուտում, այնի չեմ ուտում, այնի չեմ ուտում, բայց էլի պրոբլեմը շարունակվում ա, հույս ունենալով, որ ինքը եթե օրինակ դիետա է անում, ուրեմն բան չի, հիվանդությունը պիտի չլներ, այ ու զարմանում ա, թե ինչից ա, որ ինչից ա, որ դիետա է լինում։ Հա, այսօր ապրիլի 1-ն ա, ի դեպ, ես չեմ խափի հիմա ինչ որ ասում եմ, կատակ չեմ անում, բայց ասեմ, որ դիետաները չի վերաբերվում, օրինակ, սննդի ընդունման խանգարումներին, դրանք միատ առանձին ոլորտ են, հուսամբ կհասցնեմ դրանց էլ անդրադառնալ, բայց ժողովուրդ ջան, դիետան մարսողության համար դա նույնն ա, ինչ որ ճանապարհը ավտոմեքենայի համար, համեմատության համեմատությունը բացատրեմ, եթե ձեր ավտոմեքենան անսարք է, միևնույն ա, թե դուք ինչ ճանապարհով եք այդ ավտոմեքենան քշում, միևնույն է, ավտոմեքենան ունի անսարքություն եւ այդ անսարքությունը պետք ա ուրեմն բուժվի, վերանորոգվի։ Նույն կերպ, եթե ձեր մարսողությունը ունի խնդիր, էական չի, դուք արդեն ինչ սնունդ եք ընդունում, մարսողությունը պիտի նորմալ մարդու ախորժակին հարիր, անգամ հղիների ախորժակը, որ որոշակի փոփոխության ա ենթարկվում, այդ ախորժակին համապատասխան պիտի մարսողությունը իր գործն անի, եւ կապ չունի, թե այդ ավտոմեքենան ինչպիսի ճանապարհով եք դուք քշում, ասֆալտապատ, խճուղի, չգիտեմ, նույնիսկ եթե ոնց ա կոչվում, ճանապարհից դուրս է գալիս, հաշվեք, որ մարսողությունը դա ամենագնաց ա, ջիպ ա, ամենագնացը, եթե սարքին ա, ուրեմն ցանկացած ճանապարհով այն պետք ա կարողանաք քշել, եւ եթե դուք ձեր ամենագնացը ենթադրենք խճուղով չքշեք, միայն ասֆալտով քշեք, դա դեռ չի նշանակում, որ ինքը առողջ ա, կամ ինքը դրանից լավանալու ա, ոչ, պիտի տանեք արհեստավորի մոտ եւ սարքեք։ Նույն կերպ մարսողությունը, դիետաները, մարսողական խնդիրների առաջացման սնունդը, սննդի տեսակը, մարսողական խնդիրների առաջացման պատճառ չեն դեպքերի 99%-ում, եւ դիետաներով դեպքերի 99%-ում դուք հարցը չեք կարող լուծել, բացառություններին հեսա կանդրադառնամ, բայց եկեք սկզբում ֆիքսենք սա, որ դիետան, օրինակ ասում ա, ես պամիդոր ուտելուց, լոլիկ ուտելուց ասում ա խնդիր եմ ունենում, կամ այն միստ ասում ա, ես կարմիր գույնի բաներ ուտելուց, ես կամ ընդունված ա իբր թե խաշած սնունդը լավ ա, բայց ասեմ տապակած սնունդը լավ չի, այդպիսի բան գոյություն չունի, ժողովուրդ ջան, եւ իմ բուժումների մեջ էլ, ովքեր որ իմ հետ առնչվել են, պրոստաֆիտոլ դեղամիջոց, դեղը ասում ա, որ դա դեղ չի արդեն, եւ այո, ինչ կարծիք եք պրոստաֆիտոլի մասին, պրոստաֆ, հա, կարող եք հարցեր տալ, ասեմ, իմացեք, պրոստաֆիտոլը ինձ թվում ա դեղ չի, ու նո անունից ա գոնե տենց երևում, կարամ հիմա մի հատ Google-ով նայեմ, տեսնեմ այդ ինչի մասին ա խոսքը, ամենայն դեպս ֆիտոլ նշանակում ա բուսական ինչ որ հիմքի վրա, եւ ես էլ առանձին խնդիր, մի օր կանդրադառնամ բուսական դեղերին առաջիկայում, եթե
Մուսաս գահ կանդրադառնամ դեղերին նաև բուսական, բայց այսօր խոսում ենք սննդի մասին։ Հենց գալիս է թե տենց սովորութային գալիս է թե ձեր սնունդը պետք է լինի դեղ, ձեր դեղը պետք է լինի սնունդ, անհետեցություններ են։ Այս անհետեցությունները գալիս են այն հին ժամանակներից, երբ որ հիվանդությունների մասին գաղափար չեն կազմել, նորմալ դեղեր չեն եղել, եւ հետեւաբար մարդիկ փորձել են ինչ որ բանով, օրինակ, ավտոմեքենան փչացել է, փորձել են կանգնացնել գարաժում, ավտոտնակում, դուրս չհանեն մեքենան, չքշեն, հա, եթե մեքենան չես քշում, դու չես էլ իմանում, որ ինքը փչացած է։ Նույն ձեւ մարսողությունը, եթե վերցնում եք ու սնունդ չեք ընդունում կամ սննդի մեծ մասը չեք ընդունում, բնականաբար տպավորություն է ստեղծում, թե մարսողությունը խնդիր չունի։ Իրականում մարսողական խնդիրները լինում են, պահպանվում են և շարունակվում են ձեր ընդունած սննդի տեսակից անկախ։ Ավելին, մարդը պետք է իր ահորժակին համապատասխան սնվի, և եթե սիմպտոմներ են առաջանում, ավելի լավ թողեց սիմպտոմները առաջանան, դուք ազատ սնվեք, թող սիմպտոմը առաջանա, և հիվանդությունը վաղ փուլերում ախտորոշեք, հիվանդությունը վաղ փուլերում բուժեք, այսպիսով կանխարգելելով տվյալ հիվանդության խորացումը և բարդությունների զարգացումը։ Եղավ ժողովուրդ ջան, խնդրում եմ, այս բանը իմացեք, չկա ժամանակակից բժշկության մեջ 99% դեպքերում, կրկնում եմ, 1% բացառություններին կանրադառնամ, չկան ինչ-որ հատուկ դիետաներ, որոնք բուժիչ նշանակություն ունեն կամ որոնք պատճառ են հիվանդությունների, այդպիսի բան չկա։ Հիվանդությունների պատճառը, մարսողական համակարգի հիվանդությունների պատճառը, դրանք սննդից անդին են, սննդատեսակից անդին են։ Մարսողությունը պիտի ենթաստամոքսային գեղձը, լեղապարկ, լեղածորանները, կերակրափող ստամոքս, 12 մատնյա աղի, աղիներ, բարակ աղի, հաստաղի, բոլորը պիտի աշխատեն, պետքա ջիպի նման, ոնց որ ջիպը ցանկացած ճանապարհ կարա մարսի, այնպես մարսողական համակարգը ցանկացած սնունդ պիտի կարողանա մարսել։ Եթե չի կարողանում մարսել, ուրեմն ոչ թե դիետա եք անում, այլ բուժում եք այդ հիվանդությունը, որի պատճառը սննդի ընդունման տեսակից անդին է, այլ է։ Էսի հասկացանք։ Հիմա գանք, հարցեր կարող գրեմ, էլի եմ ասում, հարցեր կարող եք գալ, գանք են բացառություններին, հա, որ դեպքերում ա, որ սնունդը հիվանդության պատճառ կարա լինի։ Դա սննդային անտանելիություններն են, առաջինը, երբ որ սնունդը հանդիսանում ա հիվանդության պատճառ։ Ամենատարածվածներից մեկը կաթնամթերքի անտանելիությունն է։ Երբ որ տարիքի հետ օրգանիզմը չի կարողանում կաթնամթերքը մարսել այնպես, ինչպես օրինակ երեխա ժամանակ կամ պատանեկան շրջանում, տարիքի հետ կաթնամթերքը դժվար է մարսե դառնում շատերի մոտ։ Ու եվրոպական ստատիստիկան ամեն 4-րդի մոտ, ամեն 5-րդի մոտ այսպիսի խնդիր է։ Բայց դրա համար մենք, մասնավորապես հայերս, հա, մեր կենցաղում մենք գրեթե կաթ չենք օգտագործում, կաթը օգտագործում ենք ինչպես կիսամարս ճակերտներում, հա, կիսամարս ձևով, ոնց, կաթը տալիս ենք բակտերիաներին, բակտերիաները մասնակիորեն դա նյութափոխանակում են, առաջանում է մածուն, մենք մածուն ենք օգտագործում, այսինքն շատերը, որոնք կաթը չեն կարողանում յուրացնել, կաթից լինում է լուծ, իսկ կաթնամթերքի անտանելիությունը դա հիմնականում դրսևորվում է չափից շատ լինող գազերով և լուծով։ Չափից շատ, նորմայում մարդը գազեր ունենում է, պիտի ունենա, բայց ենթադրենք չափից շատ գազերը կամ լուծը կարող լինեն կաթնամթերքի անտանելիության հետևանք։ Հիմա կաթը չի մարսում, կարա մածունը մարսի, ոմանց մոտ մածունն էլ չի մարսում, այդ դեպքում կան ավելի լավ բակտերիաների կողմից վերամշակված կաթնամթերք, սմետաննա, թթվասերնա, կաթնաշորնա, կաթնաշորն ու սմետանն էլ չի մարսում, կարա պանիրը մարսի, պանիրն էլ չի մարսում, նոր տվյալ հիվանդի մոտ տալիս ենք 100%-անոց կաթնամթերքային բացառում, այսինքն դիետա ենք նշում միայն այն հիվանդներին, ովքեր կաթնամթերքը չեն մարսում։ Եթե ասեցի տարբեր աստիճանների տարբեր խորության է լինում, ոմանք կարողա չմարսեն կաթն ու մածունը, բայց մարսեն ենթադրենք պանիրը, այդ դեպքում պանիրը չենք բացառում։ Եվ սա, ի դեպ, դոզակ ախյալը, այսինքն
Piti catnamaterke, օրինակ, եթե տորթը են թխեում մեջ, ու catnamaterke-ն օգտագործեք քիչ քանակով, դա տորթը չպետք է մարդու մոտ առաջացնի սիմպտոմներ. Կամ եթե, չգիտեմ, ինչ-որ մի հատ գաթայա, որով գաթայի մեջ պատրաստել են, կամ ինչ-որ կերակրատեսակա, որի մեջ կա քիչ քանակով catnamater, խաչապուրի, հա? Խաչապուրին իր մեջ պանիրա պարունակում. Այդ քիչ պանիրը պիտի որ սիմպտոմներ չառաջացնի, որովհետև սա կախված է այս խնդիրը, կատնամթերքային անտանելիությունը կախված է նրանից, թե ինչքանով է շատ օգտագործվում տվյալ կատնամթերքը։ Այս մի դեպք, հետո մի օր առանձին հավես ունենանք, կխոսանք միայն կատնամթերքային անտանելիության մասին, կամ կատնաշաքարային անտանելիության մասին։ Մյուս օրինակ ցելիակիա, երբ որ հացը, խմորը, ալյուրը, ցորենից պատրաստված, ցորենից գարուց պատրաստված ամեն ինչ առաջացնում են աղիքային հիվանդություն։ Սա արդեն ոչ թե անտանելիություն, ասա մի այլ մեխանիզմով զարգացող հիվանդություն է։ Այս դեպքում ցորենից գարից պատրաստված ամեն ինչ, գլյուտեն պարունակող ամեն ինչ բացառում են։ Բայց սրանք էլ եմ ասում, եզակի դեպքեր են։ Ու պացիենտը հիմնականում այսպիսի դիետաներ չի անում, կամ մտքով չի անցնում, որ իր մոտ կարող է սենց խնդիր լինի։ Պացիենտները հիմնականում մտներով անցնում է, որ ենթադրեն կարմիր գույնի ուտելիքներից ինքը վատ է լինում։ Չնայած գոյություն չունի այդպիսի մարսողական հիվանդություն, որ ենթադրեն ելակն ու, չգիտեմ, լոլիկը, պամիդորը միևնույն ժամանակ իր մոտ անտանելի լինեն։ Հասկանու՞մ եք։ Կարա ոմանց մոտ շատ օգտագործեն, օրինակ, խնձոր մրգեր, այսինքն այս դեպքում մրգային շաքարը, ֆրուկտոզան, կարա շատ լինի աղիները, օրգանիզմը չհասցնի այդ ամեն ինչը յուրացնի, բայց մրգերի օգտագործումը կամ խնձորի օգտագործումը սահմանափակելուց կարա մարդու մոտ, օրինակ, գազերը պակասել։ Իսկ օրինակ ցելիակիայի ժամանակ, որ հացին էր վերաբերում, այս դեպքում ոչ թե լինում են գազեր ու լուծեր, այս դեպքում լինում է նույնիսկ հյուծվածություն։ Օրգանիզմը տանում է հյուծվածության, հիմնականում մարդիկ լինում են քաշի դիֆիցիտով, շատ նիհար են լինում, ամբողջ կյանքում վատախորժակ, վատ մարսողություն, հնարավոր է որովայնային ցավեր եւ այլ եւ այլ։ Բայց ելի եմ ասում, սրանք մի տոկոսն են, լավ, մի 5% են, հա, ու սրանք բոլորովին ուրիշ հոդվածի տակ են։ Ժարիտները կարա բանը, տապակած սնունդը, տապակած սնունդի պրոբլեմն է նա, որ տապակած սնունդը յուղը սպունգի նման, գուպկայի նման յուղը քաշում է իր մեջ։ Հիմնական պրոբլեմը տապակած սննդի դա է։ Բայց այս դեպքում ոչ թե տապակած սնունդն է պրոբլեմ, այլ յուղը, շատ քանակներն են պրոբլեմ։ Որ դեպքերում է յուղը շատ քանակները պրոբլեմ։ Յուղի շատ քանակները օրինակ կարան պրոբլեմ դառնան լեղաքարային հիվանդության ժամանակ։ Բայց լեղաքարային հիվանդությունն էս հարգելիս, յուղիս պրոբլեմները ունենում, պրիստուկները ունենում, գնա լեղապարկի քարերով հեռացա բրծի, ով ասե, որ դու պիտի ամբողջ ճանկդ ինչ որ տենց սահմանափակում դիետաներ անես։ Մյուս խնդիրը ռեֆլուքս հիվանդությունն է, երբ որ յուղային սնունդը ստամոքսում ավելի երկար է մնում, քանի թե մնացած սննդատեսակներ։ Էի ստամոքսում եթե երկար է մնում յուղային սնունդը, կարող է ռեֆլուքսի հետ հոսքի դեպի կերակրափող սննդի անցման պատճառով, այրվածք առաջացնելու պատճառով բերի պրոբլեմների։ Այս դեպքում էլ հիմնականում յուղային սնունդը բացառում ենք ընթրիքին, այսինքն որպեսզի ուշ ժամի, դիշերային ժամերին այդ մարդու մարսողությունը ակտիվ չլինի յուղային սննդի պատճառով։ Բայց կեսօրին մարդը գնացել է, ուզում է համով բաներ ուտի, այդ թվում նաև տապակած, թո գնա եւ ուտի, դա որևիցե պրոբլեմ իրանից չի ներկայացնում։ Մարդիկ կան, ասում են, աղացած սնունդ է պրոբլեմ, ասում աղացած մսից խնդիր է ունենում, աղացած սնունդը դառնում է հիվանդության պատճառ։ Այդպիսի բան գոյություն չունի, աղացած միսն ու չաղացած միսը նույն միսն են, տարբերությունը ինչու՞մ է, աղացած մսի մեջ լինում են համեմունքներ, օրինակ տոլմա սարքելուց բավականին համեմունքներ, չորացած կանաչի բան, տարբեր համեր, կծումի գուցե, աղացած սննդին դա կլինի կոտլետները, դա կարա լինի քյաբաբը, դա կարա լինի տոլման, կապչուն, ինչնա, մարդիկ խառնում են համեմունքներ, այսինքն աղացած սնունդը դա մաքուր սնունդ չի, դա համեմված սնունդ է, այլ համեմունքը կարա պրոբլեմ առաջացնի որոշ դեպքերում, էլի կամ ռեֆլուքս հիվանդությանը իժոգաներին, այսպես ասած, այլոցներ առաջացնող ռեֆլուքս հիվանդությանը, էլի ցերեկվա ժամին կարա օգտագործի քիչ չափավոր, ընթրիքին ցանկալի է ենթադրենք աղաց կամ
հիվանդություն առաջացնող մյուս գործոնները կարելի է բացառել, ինչպիսին է օրինակ ընթրիքին շատ ուտելը կամ ուշ ժամի հաց ուտելը։ Մի խոսքով, բայց այդպես չի, որ աղացած մսից մարդը կարա պրոբլեմ ունենա, չի կարա պրոբլեմ ունենա։ Այն ով եկի ասում է, ես սովորական միսն ուտում եմ նորմալ, աղացած միսն ուտում եմ, խնդիրը այդ մարդը լավ չի ընկալում իր պրոբլեմը։ Եվ օրինաչափություն նման գոյություն չունի։ Էլ ինչ ասեմ։ Հիմնականում սրանք մեկ կան սուր վիրաբուժական խնդիրներ, լեղաքարային հիվանդություն, լեղապարկի քարերի պատճառով առաջացող պրիստուպային սուր ցավեր և ենթաստամոքսային գեղձի բորբոքում, որը հիմնականում ելնում է ալկոհոլի քարաշարման դեպքում և հիմնականում ելնում է լեղաքարային հիվանդության զուգահեռ։ Ենթաստամոքսային գեղձի սուր բորբոքման ժամանակ տալիս են քաղցի դիետա կամ լեղապարկի քարերի պրիստուպի ժամանակ ասում են կեսօր հաշ չուտես, մինչև կվիրահատվես, կլավանաս։ Ենթաստամոքսային գերձի բորբոքումը, լեղածորանների քարային խցանումը, սնունդը կարանք դիետայի դնենք այդ պացիենտներին, 2 օր, 3 օր, ոչ ավել։ Այսինքն, այդպիսի դիետա, որ ամիսներով նշանակենք, այդպիսի դիետաներ չկան։ Եթե դա սննդային անտանելիություն չի կամ, այլի ասացի, ցելիակիա չի, գլյուտենային անտանելիություն։ Այս հիվանդությունների մասին եթե հետաքրքիր է, առանձին կխոսենք, առանձին սրանց մասին կքննարկենք։ Էսա հիմնականը։ Այն մնացածը միֆ է, 60-ականներից մնացած։ Ինչու եմ ասում 60-ականներից, որտեղ 60-ական թվականներին շատ բուրըն կերպով գիտությունը զարգանում էր չունենալով գործիքներ։ 60-ական թվականներին հիմնականում այսօր լիքը բաներ, նույնիսկ բժիշկների կողմից օգտագործվող ցուցումներ, բաներ 60-ական թվականներից են գալիս։ Այսինքն այն ժամանակվա գրքերում գրած էր, որ այսպես, բայց հիմա ժամանակակից բժշկությունը բոլորովին ուրիշ մակարդակի վրա է։ Բազմաթիվ դեղեր, որ հիմական չկային 60-ականներին, դիագնոստիկ մեթոդներ, որոնք հիմական չկային 60-ականներին, պատկերացումներ, որոնք թարմացել են, նորացել են 60-ականներին չկային, եւ այդ դիետաներով հարց լուծելը դա 60-ական թվականների բժշկությունն է, ու ավելի հին բժշկությունն է, դա ժամանակակից բժշկություն չի։ Հիմա մի հատ արագ-արագ հարցերը նայեմ, պատասխանեմ, ասացի կարող եք հարցեր գրել, հետո եթե մտքիս մի հետաքրքիր բան կա, ասեմ։ Ինձ թվում է, հա, մեկ էլ դիետոթերապիայի մասին ասեմ, գոյություն ունի քաշի ավելցուկ, ճարպակալում կամ որը իհարկե շաքարային դիաբետ, որը բուժելու համար այո պետքա դիետաներ, որ մարդը նիհարի, կամ շաքարային դիաբետի ժամանակ պետքա դիետաներ։ Կամ օրինակ ստամոքսը վիրահատված մարդկանց մոտ երբեմն զարգանում է դեմպինգ սինդրոմ, այսինքն սննդի ընդունման հետ կապված խնդիր։ Այս մարդկանց մոտ սնունդը կարգավորում է։ Պրակտիկայում ավելի շատ ռեժիմը պետք է կարգավորես սննդի ընդունման հիվանդությունների բուժման ժամանակ, ավելի շատ ռեժիմն ես կարգավորում, քան թե կարգավորում ես դիետան։ Հաստաղիքի հիվանդությունները հիմնականում դիետա չեն պահանջում։ Հիմնականում ինչ տիպի հիվանդություն ուզում ա լինի, ստամոքսի հիվանդությունները հիմնականում դիետա չի, խոցային հիվանդության բուժումը դիետա չի պահանջում, գաստրիտների բուժումը դիետա չի պահանջում, նու կարելի է բացառել միայն կծում, հա, այսինքն հատուկ վնասական սնունդ, կծում, որ կծում մաշկին էլ քսեք մրմրացնելու է, ցավացնելու է, այդ նույն կծում լորձաթաղանթների վրա ունի ագրեսիվ, ուրեմն, էֆեկտ։ Երբեմն այդ ագրեսիվ չասեմ, բայց գերեզգայուն է օրգանիզմը լինում, ստամոքս կերակրափող հատկապես, սննդային հավելումների չէ, կոնսերվանտների նկատմամբ, դրանք գունանյութերն են եւ այն նյութերն են, որոնք կնենց են անում, որ մթերքը չփչանա։ Այսինքն գործարանային սնունդը, հատուկ նշեմ, ոչ թե տնական, գործարանային սնունդը, կետչուպներ, մայոնեզներ, չգիտեմ, տարբեր սոուսներ, կոլա, ֆանտա, չգիտեմ ինչ, սրանք հիմնականում կոնսերվանտներ են պարունակում։ Այո, սրանց պատճառով կարա մարսողություն, իրան վատը զգա, եւ դու դիետա անես, ոչ թե դիետա ես անում, ասում ես քեզ հյութեր չի կարելի, հյութեր կարելի է, կոնսերվանտներով հյութեր չի կարելի, ոչ թե սոուսներ չի կարելի, տանը պատրաստած սոուսները կարելի է, գործարանային սոուսներ չի կարելի, այսպես գործարանային հավելումները կարան երբեմն մարդու օրգանիզմի համար ավելորդ լինեն։ Կամ մի դեպք էլ ասեմ, փորկապության դեպքում էլի սնունդը, ասենց ասած, պատճառ է, բայց սնունդը մեր ժամանակակից ռաֆինացված սնունդը։ Եվ օրինակ, հա, մենք չունենք ալրաղացներում ալյուրը թեփից առանձնացվում է հիմա, բայց 100 տարի առաջ ալրաղացներում ալյուրը թեփից, ծորենի թեփից չի առանձնացվել։
Եվ ով ոմանց օրգանիզմում այդ բացը թեփի, բջանյութի, բանջարի մի խոսքով պակասը փորկապության է բերում։ Դրա համար ավելացնում ենք բջանյութ։ Լավագույնը դա բանն է, ասեք։ Թու, եզան լեզվի սերմերից պատրաստված ֆսիլիումն է, լավագույնը։ Բայց ֆսիլիումը այդքան էլ Հայաստանում հնարավոր չի ճարել, կամ կարող է շատ թանկ լինի, եթե ինտերնետով բանով եք պատվիրում։ Եվ ստացվում է ցորենի թեփ կամ կտավատի աղացած սերմեր։ Հա, հատուկ նշեմ, որ երբեմն մարդիկ կտավատի ձեթն են օգտագործում, կամ չգիտեմ ինչի ձեթ, յուղ օգտագործում են որպես բուժիչ, տես բան գոյություն չունի։ Բուժիչ ձեթեր գոյություն չունեն, հակառակ է, ձեթերը լիքը խնդիրներ են առաջացնում օրգանիզմում։ Օրինակ ռեֆլուքսի բան, որ ասեցի, չէ, եթե մարդու տապակած չի կարելի կամ ցանկալի է տապակածը չափավոր օգտագործի, որովհետև յուղ է շատ իր մեջ պարունակում տապակացնունը, բայց այդ դեպքում դուք կարող եք քթալով մարդուն յուղ ուտացնել, ու այդ օրգանիզմի համար մեկ է, դա արևածաղկի յուղ է, թե կտավատի յուղ է, թե բանը ձիթապտղի յուղ է, դա նույնն է օրգանիզմի համար, յուղը յուղ է, հասկանում եք։ Եվ այդ իբր թե բուժիչ բաները ունեն այլ բացատրություն, այդ այլ բացատրություններից էլ մի օր առիթը կլինի կխոսանք։ Հա, հիմա հարցերին նայեմ, տեսնամ ինչ հարցեր են քննարկում։ Ուրեմն, ահա։ Բայց կընտրում եմ էլի կոնկրետ հարցեր գրեք, ռեպլիկներ մի գրեք։ Սնունդը պետք է միշտ փոխել, նույն բանը չուտել։ Նայեք, սնունդը պետք է միշտ փոխել, տենց ռեկոմենդացիա չկա, բայց մարդու ախորժակն է դա ասում։ Նույն բանը երկար ուտելուց ձանձրանում ես։ Հիմնականում ինչ ուտել, ինչ չուտել, այդ ձեր ախորժակն է որոշում։ Դուք կարող եք սահմանափակել միայն քանակը, ասենք ախորժակը կարող է շատ ազում ես նույն բանը ուտի, դուք չափավոր եք։ Երբեմն հա սննդի պատճառով, օրինակ չարազեղենից, պոպոկ, պնդուկ, ֆիստաշկա, չրեր մեծ քանակ օգտագործելուց մի օրով, երկու օրով աղիքային խնդիրներ է առաջանում, որտեղ ընդ աղիներում կարա դա ժամանակավոր խցանում կամ ոչ լրիվ խցանում առաջացնի։ Այս դեպքերն էլ կան, որ սննդի պատճառով ալինում, բայց դրանք քրոնիկ խնդիրներին չեն վերաբերվում, հատուկենտ լինում են։ Օրինակ ես պացիենտ ունեի, երեք պացիենտ ունեի, չրերի երկար մեծ քանակի չիր օգտագործելու պատճառով աղիքային խիթ էր առաջացել, կոլիկա կամ ցենտրում աղիքում դժվարացել էր գծկողականությամբ այդ չրային զանգվածը տեղափոխել, բայց դա 1-2 օրվա խնդիր է, արագ լավացող, ինքնա լավացող կամ չգիտեմ կլիզմաներով կամ ինչ-որ հեղուկներ ավելացնելով կարա 1-2 օրում այդ հարցը լուծի։ Ու այս պացիենտը երկար բարակ պատմում էր ինքը ոնց է չիրը կերը։ Ասում է շատ չիր եմ կերը, ու ասում է գնացի եկա մի հատ կերա, հետո գնացի եկա մի հատ էլ կերա, ու տես մանրամասը նկարագրում էր չրով լցված ամանը ինքը ոնց է դատարկել։ Իմ մոտ այդտեղից ենասը համբերության բաժակը լցնեց, եւ ես որոշեցի, որ պիտի լայվ անեմ այս մասին եւ բացատրեմ, որ դուք այդ ոնց եք գերե, ինչ եք գերե, ոնց եք պատրաստե, դա ինչ ա ունեցի, դա էական չի։ Հա, սննդային պրոբլեմներից է թունավորումները, բայց այդ պրոբլեմը սնունդը չի, այն անվորակ սնունդը, որ իր մեջ թույն կամ բանա, բակտերիա է, ինֆեկցիա է պարունակում։ Հա, ինֆեկտված սնունդը, այո, պրոբլեմը, բայց այդ պրոբլեմը նույն սնունդը կարող է դուք մի շաբաթ հետո ուտեք, արդեն թարմ, արդեն չթունավորված, չփչացած սնունդը։ Մի շաբաթ հետո ուտեք ու ոչ մի խնդրեմ չունենաք։ Այսինքն դա չի նշանակում դուք սննդից էլ խնդրեմ ունեցեք։ Խնդրեմը սննդատեսակը չի, սննդամթերքը չի։ Խնդրեմը այն փչացածությունն է, որը սննդում կա։ Հասկանում եք։ Կան արդյոք հակացուցված ուտելիքներ հղիների համար։ Ոչ, հղիների համար ավելին չկան հակացուցված ուտելիքներ, ավելին հղիները իրանց ախորժակը, որ խեղաթյուրվում է, մենք տենց ենք ասում, որովհետև հղի օրգանիզմում, երբ որ նա արդեն պտուղ է զարգացնում իր մեջ, որոշակի նյութերի պակաս կան թե չկան, բնությունը այդ հղին հուշում, ասում է, «Էսի եմ ուզում, էնի եմ ուզում»։ Ու դա կարա առաջին հայացքից թվա անհեթեթ, թե ինչի է հղին ուզում էսիշ բան ուտի կամ էնիշ բան ուտի։ Դե որովհետև այդ օրգանիզմը իր ամբողջ այդ բիոքիմիական լաբորատորիան որոշել է այնտեղ ինչի պակաս ունի, կյանքի փորձից գիտի, որ նյութի մեջ ինչն է պարունակում, շատ ասում է, ես էս ուտելիքն եմ ուզում։ Այսինքն ախորժակն է հանդիսանում հիմնական ցուցիչը, դուք պիտի հետևեք ախորժակին։ Պարզապես մեր ախորժակը ձևավորվել է հազարամյակների խորքում, եւ այն ժամանակ չկար ոչ սուպերմարկետ, ոչ էլ սառնարան։ Այսինքն եթե ձմեռվա ընթացքում մարդը այսպես թե այնպես լիքը բաներ քիչ ա սնվել,
Ախորժակը դրան է համապատասխանած։ Հիմա ախորժակը ուզում է ենթադրենք։ Ձմեր չկա, սառնարանում լիքը ուտելիք, սկսում ենք մենք չափից շատ ուտել։ Չափից շատ։ Արդյունքում բերում է դա գիրության ճարպակալման, լրացուցիչ խնդիրներ, շաքարային դիաբետ, սրտի իշեմիկ հիվանդություն եւ այլ եւ այլ։ Եվ ահա այս դեպքերում սահմանափակող դիետաները, օրինակ սննդաբանների կողմից կարող լինի գիրություն բուժելու համար։ Կան սննդի ընդունման խանգարումներ, անգլերեն eating disorders, հայերեն կլինի սննդի ընդունման խանգարումներ։ Դա շատակերությունն է եւ դա անախորժությունն է։ Այսինքն որ ախորժակի բան, մեկը ախորժակ չունի, մեկն էլ ախորժակի հագեցման կենտրոն չի այդպես էլ հագենում, ախորժակը անվերջ բաց է։ Այս դեպքում սննդաբանները հոգեբանների հոգեբուժների հետ որոշակի բուժումներով դեղորայքային դիետիկ եւ այլն հարց են լուծում։ Բայց սա ես չեմ մտցնի մարսողական համակարգի, այս դասական իմաստով մարսողական համակարգի հիվանդությունների մեջ։ Կամ այն, որ ասում եմ 99% դեպքերում, այսին 1%-ի մեջ է։ Եղավ։ Սնունդը պետք է փոփոխել, ասացի ախորժակը ինքնին ասում է, որ սնունդը պետք է փոփոխել։ Հարց։ Ես նույն բանն ան ընդհատ։ Լավ, եկեք վերջից գամ։ Այս պահին բուժման փուլում եմ, ընդունում եմ Nexium եւ Denol, բժշկի խորհրդով պահում եմ դիետա։ Դուք ինչ եք կարծում այս պարագայում դիետան ճիշտ է, ինչ իմանամ ձեզ ինչի համար է ձեր բժիշկը ուրեմն դիետա նշանակի եւ ինչ իմանամ ինչ դիետա է նշանակի։ Բոլոր դեպքերում, օրինակ եթե ռեֆլյուքս հիվանդություն ա կամ ստեղ բանա, սահմանափակումներ կարան լինեն, բայց ելի եմ ասում, իմ խոսքը վերաբերվում է դեպքերի ծանրակշիռ մեծամասնությանը եւ խոսքը վերաբերվում է այն մտքին, թե դուք դիետաներով օրինակ առանց Nexium-ի եւ Denol-ի կարա հարց լուծեք։ Հիմնականում առանց Nexium-ի եւ Denol-ի ձեր հարցը կամ դժվար է լուծվելու, կամ շատ ուշ է լուծվելու, կամ ընդհանրապես չի լուծվելու։ Ցերիակիայի ժամանակ ուտելուց գլխապտույտ լինում է, ուտելուց ժողովուրդ ընդհանրապես գլխապտույտ սիմպտոմը առաջինը ներվերին է վերաբերվում եւ չպիտի ուտելուց մարդու մոտ գլխապտույտ առաջանա։ Եթե առաջանում է, ուրեմն էլի պետքա, ես օրինակ լիքը բան կստուգեի, բայց առաջի բանը մտքիս որ գալիս է, որ դա հոգեուզական հարցեր կան։ Իսկ գաստրոէնտերոլոգիայում 25-50% դեպքերում հոգեուզական խնդիրներ, ֆունկցիոնալ խանգարումներ կան։ Փորկարության դեպքում կտավատի սերմերը աղացած լավ է, այո, շատ լավ է, եւ կտավատի աղացած սերմերը, եւ ցորենի թեփը, ընդհանրապես բջանյութը փորկապության դեպքում շատ լավ է։ Դոկտոր ջան, երբ բկեք, որ բկեում եք աշխատում։ Ես մասնավոր պրակտիկա եմ անում, ավելի մանրամաս իմեջում հեռախոսա համար կա, զանգեք, ասեք բանը, ձեզ լրիվ հարցերին կպատասխանեմ, չեմ ուզում որ գովազդային նպատակ ունենա իմ ես ելույթը եւ այտենց ես ասեմ որտեղ եմ ու ինչ եմ, ով ուզում է հեշտ կգտնի։ Իսկ եթե լակտազար ընդունել եւ կաթամթեր կօգտագործել, տոժե վարիանտ։ Կարելի է այդպես էլ անել, կարելի է այդպես էլ անել։ Այսինքն կաթնաշաքարի յուրացմանը օգնող ֆերմենտ ենք ավելացնում, ես քիչ եմ պրակտիկայում օգտագործում, հազվադեպ այո, էտելա լուծում։ Ու հազվադեպ էտելա լուծում։ Սկլուբը կվան ուժաժեն դոկտոր այլ, բժիշ ջան, ինչպես մաքրել աղիները։ Հա, աղիները մաքրվում են ինստինկտյան, ոչ ոք չի կարա աղիքը մաքրի։ Եթե մարդը տուալետա գնում, այս այդ աղիների եւ ոչ միայն աղիների, ամբողջ օրգանիզմի մաքրման պրոցեսը, տուալետ գնալը, միզելը, դուք զբաղվեք մաշկի մաքրությամբ, մարմնի մաքրության, ներքին օրգանների մաքրության հարցերը, ներքին օրգանները իրենք իրենց իդեալական լուծում են։ Այդ լուծումը արել են հազարավոր, տասնյակ հազարավոր տարիներ, այնպես որ աղիները մաքրելու բան չկա։ Թեև օրինակ հին եգիպտացիները, փարավոնների, ուրեմն սպասարկող բժիշկները, ուրեմն հոգնաների աղիները մաքրելու իբրև թե 800 Էբերսի պապիրուսում, դա մեր թվարկությունից առաջ մոտ 1000-1500 տարի, եթե չեմ սխալվում, Էբերսի պապիրուսում 800 աղիները մաքրելու եղանակ նկարագրված, 800 հոգնայի, 800 եղանակ։ Դուք պատկերացնու՞մ եք, ինչքան են կարևոր այդ աղիները մաքրելը։ Այս արձագանքը գալի հասնում է մեր օրեր։
Աղինը մաքրել հատուկ պետք չի, եթե կոլոնոսկոպիայի չեք պատրաստում։ Եթե կոլոնոսկոպիայի եք պատրաստում, դրա համար Movi-Prep կամ Fortrans դեղամիջոցները հատուկ եղանակով 3-4 լիտր ջրով մոտ խոսքով աղիները մաքրում են, որ գնա հետևից զոնդով նայեն կոլոնոսկոպիայի համար։ Հենց այնպես աղիք չեն մաքրում։ Ես թարմ սող չեմ մարսում, ինչից կլինի։ Լավ ասեցիք։ Ուրեմն կան անհատական անտանելիություններ։ Դրանք չգիտեմ իրական են թե չէ, բայց եթե միայն թարմ սողը մարսը չի մարսում, թող է թարմ սողը չօգտագործի։ Վերջ։ Դու թարմ սող մի օգտագործի, ոչ հացա, ոչ ջուրա, ոչ օդա։ Թարմ սողը մի օգտագործի։ Բայց լինում է դեպքեր գալի ասա, ես թարմ սող չեմ օգտագործում։ Հետո ես չգիտեմ, ձավարեղեն չեմ կարում մարսեմ։ Հետո ես մեկը տեսնում ես գնալով այդ ցուցակը, այսինքն սկսում է ինչ-որ մի սննդից, գնալով ներկայացնում մի 10 սննդատեսակ, որը ինքը իբր թե լավ չի մարսում, արդյունքում լինում է ֆունկցիոնալ խանգարում, հոգեհուզական պրոբլեմներ էլի է մասում, երբ որ իրականում սննդային անտանելիությունը լինում է մի սննդամթերքի հետ կապված, կոնկրետ մի սննդամթերքի հետ կապված, եթե դա մի սննդամթերքի պայթի տրակի երկու սննդամթերքի հետ կապված չի, երրորդ սննդամթերքն է մտնում թեմայի մեջ։ Օրինակ կաթնամթերքը չի մարսում, մեկ էլ մրգերը լավ չի մարսում։ Այդ նշանակում է սննդամթերքը կապ չունի, աղիներում ուրիշ հիվանդություն կա, որը պետք է բուժվի, կամ գլխում ուրիշ պրոբլեմ կա, որը պետք է լուծվի, որ ինքը սկսի նորմալ մարսել։ Ձեզ չեմ գովազդում, ուղղակի ստամոքսի խնդիրը մեծ համսում։ Իմ էջում ինձ պատում Անահիտ ջան, մտեք ինֆորմացիա բաժնում, հենց էս Մանասյան Հայկ Facebook-յան էջի ինֆորմացիա բաժնում, իմ տվյալների մեջ հեռախոս համարա գրած, զանգեք, աշխատանքային համարա ձեր հարցին կպատասխանեմ։ Հարց, որ խնդրեմ ջուր խմելու կարգի մասին կասեք, կարող Համբարյան, ես քո ցավը տանեմ, ես ի՞նչ լավ հարց տվեցի, շատ շնորհակալություն։ Ջուր խմելու կարգը, ով ձեզ կասի ջուր խմելու կարգ կա ժողովուրդ, ձեզ առնվազն ձեռը առնում, կամ սկզբում իրանա ձեռը առնում, հետո ձեզա ձեռը առնում, որտեղ ջուր խմելու կարգը ծարավն է որոշում, ծարավը ձեզ ասում է ջուր խմելու կարգը որն է, երբ ծարավ եք, գնում ջուր եք խմում, վերջ, ստեղ ոչ մի մեծ փիլիսոփայություն չկա։ Իսկ այն մնացածը, որ իբր թե ջուրը պիտի սենս խմես, պիտի նենս խմես, դա բիոլոգիայի նկատմամբ ձեր առնոցի է, բայց մարդիկ դրանով տուն են պահում։ Ես այդպիսի հրապարակումներ արել եմ, նույնիսկ այդ ովքեր բանը խորհուրդ են տալի, ահա այսպես պիտի ջուրը խմես, այս ժամին այսքան ժամանակ, ժողովուրդ, ջուրը պիտի խմեք ծարավով։ Մարդկա գալիս ասել ջուրը շիշը, մարդկա չէ, ճիշ չէ, շիշը ձեռքին ջուրա խոմ դնում ա սեղանին, բժշկի ա եկել, հետը ջուրա ման տալի, ասեմ խի եք, բայց ինձ ասել են, որ պետքա, չգիտեմ, այսքան ես ջուր խմեմ, ես ժողովուրդ ջան, միայն նորացիններն ու ծերունիների մոտ բանը կարա ջրազրկում արագ զարգանա ու իրանք չզգան այդ ծարավի զգացումը, կամ զգան չկարողանան մամային բացատրեն ծարավի զգացումը։ Չափահաս մարդիկ, ուրեմն ջրի օգտագործման ռեժիմը իրաց ծարավն է որոշում։ Ավելին ասեմ, երբ որ դու շուշուտ ջուր ես խմում, չես էլ թողում, որ քո օրգանիզմը ծարավի, դու քո օրգանիզմը զրկում ես մի հատ կարևորագույն ու մեծ հաճույքից, ծարավը հագեցնելու հաճույքից։ Պատկերացնում եք, ծարավ մարդը մեկ է գալի ջուրա խմում, բան ասում է, օխայ, հասկանում եք, այս հաճույքից չի կարելի օրգանիզմը զրկել, ինչա թե մի հատ ֆիտնես տրեներ, իրանից բաներ ա մոգոն է, առանց, հա, ասում են ինչ որ բժիշկների են հղում անում, բայց ասեմ, դրանք բոլոր դերվիշ եւ անգրագետների հավաքածուա, չկա ջրի օգտագործման առողջ մարդու մոտ ջրի օգտա, միայն սրտային անբավարարության ժամանակ են որոշակի սահմանափակում ջուրը, իտո նույնիսկ ցիրոզի ժամանակ, որ ասցիտ ամբողջ փորը ջուրա լցված, ջրի սահմանափակում չկա, աղի սահմանափակում կա, ջրի սահմանափակում չկա, էլի 99% դեպքերում հատուկ են դեպքեր կան, որ ջրի օգտագործման ռեժիմը սահմանում իտո լրջագույն հիվանդների, հասկանում եք, մոռացեք ծարավնա որոշում ինչպես ջուր խմել, ու այն ծարավը, որը հաճույքա բավականությունը պատճառում, մարդու օրգանիզմը մի քանի ֆիքսված հաճույքներ ունի, մեկը ծարավի բավարարման հաճույքն է, դուք ուր եք օրգանիզմ այդ հաճույքից զրկում, շիշը մանա տալի սա, որը կումկում ջուրա խմում, կամ մի պրոբլեմ պետք լինի, ենթադրենք ծարավի կենտրոնը փչացած լինի ուղեղի մեջ, եթե այդպիսի հատուկ կենտրոն կա, դուք փչացած լինի, ասես լավ ջուր տամ, որ ինքը չի հասկանում, որ ծարավա,
Eti debiliki anindot namam asma. Asma debilik aritun asma khimam asma sovatsem asma chekhun tatanum. Eti duk ek voroshum zer organizmam. Pankreatiti depkum sndi masin inch khort ktak hivandutuna khronik e. Չեմ հավատում Անգելա, որ դուք ունեք քրոնիկ պանկրեատիտ։ Քրոնիկ պանկրեատիտ ես տարեկան ունենում եմ 3 դեպք, մի տարի կարողա լինի 5 դեպք։ Քրոնիկ պանկրեատիտ գրեթե չի հանդիպում պրակտիկայում։ Դա շատ հազվադեպ է, լուրջ ալկոհոլային հիվանդություն, ալկոհոլային ու ալկոհոլի չարաշահում կամ լեղաքարային անտեսված հիվանդություն, այդ բացառիկ դեպքեր են։ Կրկնվող պանկրեատիտը անհասկանալի բան է, այդքան չեն կարողանում վերահսկել, հազարից մեկի մոտ է լինում, որ բերում է վերջը որպես քրոնիկ պանկրեատիտ հետևանքների։ Սուր պանկրեատիտը քաղցի դիետա 1-2-3 օր, քրոնիկ պանկրեատիտը ձեր դիագնոզի վրա ես խիստ կասկածում եմ։ Իսկ եթե նույնիսկ մեկի մոտ քրոնիկ պանկրեատիտը, դա չի բուժվում ինչ որ հատուկ սննդային դիետաներով։ Այո, ինչ որ զսպումներ անում ենք, բայց կախված հիվանդության աստիճանից, կրկնությունների, նոպաների, պրիստուպների առաջացման հաճախությունից եւ այլն, լրիվ անհատական մոտեցումա օնլայն պատասխանելու հարց չի։ Հելիկոբակտերից խոսեք, Կարեն Աննա, հելիկոբակտերի մասին երկու բառ ասեմ։ Ամեն ինչ խոսված է հելիկոբակտերի մասին։ YouTube-ում ես ունեմ տեսանյութեր, նու դրանք կարելի ասել թարմ են, 80%-ով թարմ են։ Լսեք ընդ ինչ ասում եմ այդպես, YouTube-ում post տվեք, իմ տեսանյութերը մի քանի տարի առաջ եմ գցել։ Նորություններ կան իհարկե հելիկոբակտերի հետ կապված, բայց դա մի օրի միշտ օրիվա թեմա է։ Համենայնպես մի բան ասեմ, երբ որ հելիկոբակտերից է խոս գնում, ես մտածում եմ ուրիշ հերոսի անուն չգիտեք, որովհետև իմ կարծիքով հելիկոբակտերի ուրեմն պատճառական նշանակությունը տարբեր հիվանդություններ, որ դիմում են մարդիկ, ինձ թվում է գերագնահատված է։ Ինձ թվում է գերագնահատված, ու ինձ թվում է ուրիշ հերոսի անուն չգիտեն, դրա համար ինչ լինի անունը դնում են հելիկոբակտերն է, թեև հելիկոբակտերը լուրջ պատճառ է քրոնիկական գաստրիտի, խոցային հիվանդության, երբեմն քաղցկեղի, հա, շատ հազվադեպ, բայց բոլոր դեպքերում շատ ավելի կարևոր ու քիչ լուսաբանված թեմաներ կան։ Հելիկոբակտերը շատ լուսաբանված է։ Կերապրոփողի ականտոզ, կարակ մոռանաք որպես հիվանդություն, ապրեք ոնց որ ապրում է առողջ մարդը։ Կերագրապողի ականտոզի մասին եմ ասում։ Մեծ հաճույքով, բարև ձեզ։ Մաքուր թթի արաղը ստամոքսը բուժում է, դա ճիշտ է։ Նու ասում են մաքուր թթի արաղը, տենց խոսքը։ Հիմա ես էսի բացատրեմ, եթե հավես ունեք։ Մաքուր թթի արաղը, մաքուր հոնի արաղը, հիմնականում նայեք ոնց է, ոչ ժամանակակից բժշկության մեջ թթի արաղը տեղ չունի այնպես, ինչպես տրեխները ժամանակակից կոշկա գործության մեջ տեղ չունեն, կամ ինչպես փոստային աղավնին ժամանակակից ուրեմն իրար հետ կապվելու, SMS գրելու հետ կապված կապ չունեն։ Թթի արաղը էլի հնուց եկած մեթոդ է, երբ որ չգիտեին ոնց բուժեն։ Հիմնականում ինչի թթի օղի, հոնի օղի, որովհետև թթի եւ հոնի օղին ժողովուրդ ջան չի եղել 40 աստիճան, հա, իր պնդությունը, ինչ ոնց ասեմ, 40 գրադուս չի եղել, դա եղել է 60-70 գրադուսանոց օղի, սա առաջին, եւ հոնի օղին, եւ թթի օղին, այն օղիները, որոնք որպես տամոքսում հարց լուծող, եւ այս բարձր գրադուսով օղին օրգանիզմում տամոքսում երկու հարց է լուծում։ Առաջին դաբաղում է վնասված մակերեսը, պլյոնկայի առաջացում մեխանիկորեն վառելով։ 40 գրադուսը երբ որ խմում եք, ստամոքսում միշտ որոշակի ստամոքսահյութ կա։ Էդի լուծվում է այդ ստամոքսահյութի մեջ, դոզան ավելի է պակասում, եւ այդ դաբաղող էֆեկտը չի կարող առաջացնել։ Երբ որ թթի կամ հոնի օղի, իսկ եկեք ասենք բարձր գրադուս սպիրտ, հա, 60 աստիճան, 70 աստիճան, որը մեր պապիները, շատերը մեր ընկերներից, հիմա էլ ես չեմ օգտագործում այդ թնդության օղի, ընդհանրապես չեմ սիրում թունդ ալկոհոլ բանը, ուրեմն էդի դաբաղելա մակերեսին վերքերի պլյոնկայի առաջացը, մասնակիորեն սա է օգնե։ Երկրորդ, քրոնիկ բորբոքումը, օրինակ գաստրիտը, հա, քրոնիկ կամ թեկուս խոցը, քրոնիկ բորբոքումը ուրեմն բորբոքային բորբոքման համար պաշտպանիչ համակարգերի եւ ագրեսիվ համակարգերի միջև որոշակի բալանս է քրոնիկ բորբոքումը։ Օրգանիզմը եթե մի քիչ էլ ակտիվ պայքարի քրոնիկ բորբոք, կարող է եւ հաղթահարի։ Վնասվածքնել կարող է եւ ընկերքի, եթե օրգանիզմը մի ինչ-որ ստիմուլով սկսի ավելի ագրեսիվ աշխատել։
Այդ օղիները գրգռում են ստամոքսի լորձաթաղանթը։ Այսինքն, հելիկոբակտերի պատճառով 1000 տարի առաջ մարդու ստամոքսում եղել է ցավ, բորբոքում, օղին տվել են բարձր գրադուս, գրգռել են ավելի ստամոքսը, ստամոքսը ավելի ակտիվ է սկսել հակաբորբոքիչ կամ բորբոքիչ վնասման դեմ, ճիշտ ասել, վնասման դեմ քայլեր անել։ Այդ ժամանակ այդ սուր շրջանը շատ արագ է հաղթահարվում։ Այսինքն դեպի 2 շաբաթ, 4 շաբաթ այդ բորբոքումը տանջեր, հետո անցներ ախտադադարի փուլ, նորից կրկնվելով, ասենք աշնանը կամ գարնանը, այս դեպքում 3 օրում, 5 օրում է այդ բորբոքման հարցերը լուծել։ Ես կարծում եմ այս 2 դաբաղող էֆեկտ եւ նոր ստիմուլ օրգանիզմի կողմից ավելի ագրեսիվ վնասիլ գործոնի դեմ պայքարելու համար։ Բայց ներկա բժշկության մեջ, ջոր ջան, կան օմեպրազոլ, ձեր ցավը տանեմ, գաստրոսկոպիա կա, հելիկոբակտերի տեստեր կան, 100-ատուրի ստուգումներ կան, որոնք կարելի է հարցը հեշտությամբ լուծել, ինչի թթի օղի կամ հոնի օղի։ Так что это тенց չես, հա, այս ժողովուրդից հարցերը բարձր ձեզ նոր բազան երկար ժամանակ կարելի է մոտ 2 տարի ամեն առավոտ խոմեմ։ Խոսքը, հարցը ես կվերաձևակերեմ, ոչ միայն նոր բազան, որը պանտոպրազոլ ազդող նյութն, այլ նաև օմեպրազոլ, էզոմեպրազոլ, լանսոպրազոլ, ռաբեպրազոլ, այս բոլոր խումբը, որ մի բառով կոչվում է մի արտահայտությամբ պրոտոնային պոմպի ինհիբիտորներ, դրանք կարելի է խմել, անվերջ կարելի է խմել, բայց նրանք ունեն 2 հիմնական պաբոշնի էֆեկտ։ Մեկը, 1 տարուց ավել օգտագործելու դեպքում օրգանիզմ կալցիումի յուրացումը եւ վիտամին B12-ի յուրացմանը նրանք ազդում են, խանգարում են։ Դրա համար 1 տարուց ավել խմելու դեպքում պետք է B12-ի պրոֆիլակտիկ ներարկումներ, եթե այդ դեղը այլընտրանք չունի, հա, դուք պետք է ընդունեք։ Եթե հիվանդությունը, որը կարելի է բուժել ու այդ դեղը ամբողջ տարին չօգտագործել, բուժեք։ Եթե այնպես իրավիճակը, որ տարիներով պիտի խմեք, հնարավոր չի, որ դա փոխեք, այդ դեպքում տարին 1 անգամ կալցիումի եւ վիտամին B12-ի մուտքը օրգանիզմ պետք է ապահովել, պետք է սրա հետ հաշվի նստել եւ ուշադրություն դարձնել, որ խնդիրներ չառաջանան, հատկապես անձանցմոտ, ովքեր հակում ունեն թերսնուցման, թեև էսի մի քիչ անգրագետ ձևակերպում ասեցի, բայց թերսնուցման հակում ունեն, եւ այն արգզոտը, որ օսթեոպորոզ, օսթեոպենիա ունեն, դրանք հասակավոր տատիներն են հատկապես, կամ կանայք են հետ կլիմաքսերիկ շրջանում, այս դեպքում կալցիումի հարցն էլ աստեղ կանգնում խնդրահարույց։ Այնպես որ պրոտոնային պոմպի ինհիբիտորների տարիներով օգտագործումը որոշակի բարդություններ առաջացնում, որոնք կարելի է կանխել տարին 1 անգամ միջամտություն անելով։ Հայաստանում չեմ ապրում, ունեք արդյոք օնլայն խորհրդատվություն։ Ոչ, օնլայն խորհրդատվություն չունեմ, որտեղ անարդյունք է։ Արել եմ, շատ եմ արել օնլայն հերակա բան, այսպես խորհուրդներ տվել եմ, բայց ջոր ջան, հիմնականում դա անարդյունք է, ինչ շատ ան երվայնացնում, էլի այն մտքից հատկապես, որ դա անարդյունք է։ Ստացվում է դու սպրավաշնիկի նման խոսում ես, բայց այդ մարդուն չես կարող օգնես, այնպես ինչպես հարկն է։ Ահա։ Իսկ որ ասում են, հա, էլ ինչա, լավ գնամ ներքևները տենամ ինչ է։ Իսկ ասեք ձիթապտղի ձեթի օգտագործման մասին։ Ձիթապտղի ձեթը նույնն է, որ ինչ որ, չգիտեմ, արևածաղկի ձեթը կարող եք օգտագործել սննդի մեջ, բայց որպես դեղ նա չկա, գոյություն չունի։ Մի դեպք պատմեմ, չգիտեմ, կարող է պատմել եմ։ Մի ռացիենտ ունեի, իր մոտ ուրեմն ճարպային լյարդ էր, ճարպային փոխանակության խնդիրներ, մի խոսքով բուժում եմ անում ես հիվանդին, ամիսը 1 անալիզներ եմ տալի, ու ինչքան անալիզներ եմ տալի, այնքան մոտ իր մոտ դիսլիպիդեմիա ենք ասում, յուղերի քանակը արյան մեջ բարձանում է։ Ես ինչքան բուժում եմ, այնքան ամեն հաջորդ անալիզ իր մոտ յուղերի քանակը արյան մեջ ավելի է բարձանում, փոխանակի չնի։ Մի օր ասացի, լսի, կարողա դու հաց ես ուտում, նոր ես գնում անալիզ տալի, որտեղ ես տպավորության, որ ինքը սնվել է, նոր անալիզ է տվել, դա ոնց որ շաքարը հաց ուտես կամ շարբաթ խմես, գնա շաքարի անալիզ հանձնես, սենց մտածնա, որ մի բան անում, ասում ես, չէ, սոված գնում եմ, անալիզ եմ տալի, ասում հնարավոր չի, մի բան անում ես, հնարավոր չի, այսպես ամեն հաջորդ անալիզ ավելի ու ավելի, ուրեմն տրիգլիցերիդներն է բարձրանում ընդհանրապես, չի կարա տես բան, յուղեր արյան մեջ շատանան բուժմանը զուգահեռ։ Հա, մեկ էլ երկար բարակ հարցա քննելուցը պարզվեց ինչ, ինքը առաջ ժամը 6-ին զարթնում է, մի օղու բաժակով ձիթապտղի յուղ է օգտագործում, խմում է, կամ այդպես իբրտե բուժական յուղ, պարկում քնում է առավոտ տենց 8-ին 9-ին արդեն զարթնում, գնում է իր գործերով այդ թվում լաբորատորիա,
Այսինքն ստացվում է, որ այո, ինքը սնված էր գնում։ Հիմա այդ դիտապտղի յուղը բացի խանգարելուց ուրիշ բան չի առաջացնում։ Երբեմն հույս ունեմ, որ փորկապությունն է լուծում, բայց դա էլ ժամանակավոր բնույթ ունի։ Բոլոր դեպքերում սննդի մեջ օգտագործեք, որպես դեղ ինքը գոյություն չունի, ժողովուրդ ջան։ Ենթաստամոքսային գերդի ճարպակալում, բայց լեղապարկ չունեմ։ Ոչինչ, որ լեղապարկ չունեք, ենթաստամոքսային գերդի ճարպակալում։ Շատ ակտուալ թեմա է։ Հասա մի ամեն ինչ հարց տալիս եք, ամեն մեկը միացած առանձին դասախոսության թեմա է։ Կարճ կապ է։ Ժողովուրդ, ենթաստամոքսային գեղձը 90% դեպքերում նայվում է սոնոգրաֆիայով։ Սոնոգրաֆիայի ժամանակ որոշակի պատկեր ունի նույն մարդու մոտ 18 տարեկանում եւ նույն մարդու մոտ 48 տարեկանում։ Տարիքի հետ ենթաստամոքսային գեղձը իր անոն ասա 18 տարեկանի մոտ ինքը ցենս սերի գորշ գույնի մի հատ տեսք ունի։ Ժամանակի ընթացքում այդ գորշությունը գնալով դեպի սպիտակին է տալի եւ արդեն օրձերության լրիվ սպիտակ մի բան է։ Սրա անունը դրել են ճարպակալում կամ ֆիբրոզ։ Արդյունքում լիքը շփոթություն առաջացնում սրա պատճառով ենթաստամոքսային գեղձը նորմայում ոնց որ կնճիռները տարիքի հետ ավելանում են, այնպես ենթաստամոքսային գեղձի սոնոգրաֆիկ պատկերը տարիքի հետ, այո, այդպիսի հիպոէխոգենից դառնում է հիպերէխոգեն։ Այս փոփոխությունը բնական է, բայց իմ կոլեգաների շատ-շատերը, ու չասեմ, որ իրանք վատ մասնագետներ, մասնագետներ, լավագույն մասնագետներ հանրապետությունում, գրում են ֆիբրոզ կամ լիպոմատոզ, այսինքն ճարպակալում։ Արդյունքում դա ոչ մի բան է, դա տարիքային փոփոխություն է, դա հիվանդություն չի, լավ, տենց ասեմ։ Հասկացա՞ք։ Էնպես որ ենթաստամոքսային գեղձի կա քրոնիկ բորբոքման ընթացքում փոփոխություն, շաքարային դիաբետի, ալկոհոլային չարաշահման, որոշակի, չգիտեմ, թերսնուցման դեպքում որոշակի գեղձի փոփոխություններ կարան լինեն, բայց այն, որ մնացած առողջ ֆոնին ենթաստամոքսային գեղձի սոնոգրաֆիկ պատկերը ընդունենք որպես հիվանդություն ձևակերպելու հիմք, դա ճիշտ չի։ Անընդհատ տպավորությունը, ինչ որ ուտում ես, կոկորդում տեղ կանգնում ու հայտնել սրտխառնոց, ահա որ ինչ պետք է անել, ինչ չսկսել։ Գոյությունի գլոբուս ֆարինգեուս դիագնոզ, կոկորդում մշտապես օտար բանի զգացում, մեկի մոտ գնդի զգացումա, մեկի մոտ խորխի զգացումա, լորձի զգացումա, մեկի մոտ էլ սննդի շարված լինելու զգացում։ Եթե դա ռեֆլուքս հիվանդություն չի, այսինքն մեկ շաբաթ օմեպրազալ խմելով չի անցնում, ուրեմն դա ֆունկցիոնալ կանգարում է, ներվային գերզգայնություն, որը բուժվում է տագնապամալիշներով եւ անտիդեպրեսանտներով։ Պետք է դիմել բժշկի այս բուժումը ստանալ։ Ինչ կասեք վարսակի թեփի մասին, կարելի է երկար տարիներ օգտագործել։ Ես կոնկրետ վարսակի թեփը չգիտեմ, բայց եթե թեփը բջջանյութ է փորկապության համար, ընտիրա, մնացած դեպքերում այդքան էլ էական չի։ Բարև ձեզ, խնդրում եմ ասեք հալած կարաքի գղի յուղի մասին, ավելի օգտակար է մնացած յուղերի համեմատ։ Ժողովուրդ ջան, կարաքի յուղը, նայեք, առանձնակի տարբերություն չկա, բացի այն, որ ելևս, եթե դուք դա տնական դուք եք սարքել, մեջը ոչ մի պատզելկա բան չկա։ Եթե այդ նույն բանը դուրս է, ես չգիտեմ ինչի յուղեր են խառնում այդ յուղերին, որ խանութում վաճառվում է, չգիտեմ։ Կարաքի յուղ չի, բուսականա, բուսական չի, սինթետիկա, չգիտեմ ես ինչ յուղեր են խառնում։ Այսինքն ավելի վստահելի է որպես առողջ սնունդ չափավոր օգտագործելու դեպքում, կրկնում եմ, իհարկե կարաքի յուղը։ Դեմպինգ սինդրոմ, ինչ կասեմ, դեմպինգ սինդրոմը պետք է նույն դիետաներով, եթե վիրահատական լուծելու չի, դիետաներով պետք է հարցը լուծվի։ Դիետաները ինչ պետք է լինի, նենց անենք, որ միանգամից մեծ պորցիայով շաքար օրգանիզմ չմտնի։ Յուղ շաքարը լինի, օրինակ օսլայի ձևը, կարտոֆիլի պյուրե, հա, ոչ թե ենթադրենք քաղցր չայ։ Փոխելով դիետան, կազմակերպելով դեմպինգից առավելագույնս կարելի է խուսափել։ Եթե դա իրոք դեմպինգ է, ես էլ ասեմ, լիքը դեպքերում իրականում որ դեմպինգ չի լինում, բայց դեմպինգի տակա դիագնոզը գնում։ Պետք է պարզաբանել։ Կծուն քաղցկեղի բջիջերը սպանում են, յութափոխության վրա դրական է ազդում։ Ժողովուրդ, եթե ձեր ախորժակը կծուի է ուզում, բայց ոչ թե այն կանաչ բիբարի կամ կարմի բիբարի կծուն, սոխի սխտորի կծուն, իհարկե առողջարարա, այդ մարսողությունն է, տենց ասեմ, ես չեմ ասում, մարսողությունն ասում է դուր ինձ պետք է։ Այն շատ-շատ խիստ կծուն բան է անում, ասա, վնասներ է հասցնում, այրվածքներ առաջացնում, կերակրափողում, ստամոքսում, ես վերջերս պացիենտ ունեի լեզվի,
Ուրեմն համի խեղաթյուրի մեր գնացը, երկար տարիներ շատ կծու օգտագործել, հետո համի խեղաթյուրի մեր գնացը մոտը, այսինքն չի զգում նորմալ համերը, դառնա համը ամեն ինչի վրա։ Ենթադրում եմ, որ կծուի օգտագործումը վնասել էր համային ռեցեպտորները։ Ենթադրում եմ, նոր եմ բուժումը սկսել, չգիտեմ ինչ կա։ Բանը, ինչ պիտի ասեի, հա, ու բայց ուռուցքի դեմ պայքարը, ուռուցքի դեմ պայքարը կծույով չի, էլի գնացինք այն հետամնաց ժամանակներ, ուռուցքի դեմ պայքարը սկրինինգներով է, այսինքն լինում է ծրագրեր սկրինինգային, չգիտեմ, ամեն օրգանի ուռուցք ունի իր պրոֆիլակտիկ ստուգման և քաղցկեղի կանխարգելման ծրագիրը, աշխատում է այս ձև, կծուն որպես այդպիսին հարց չի լուծում։ Կրոնի հիվանդության դեպքեր ունեցել եք, ինչ լուծումներ ունեք այդ պացիենտներին։ Կրոնի հիվանդության, Էդգար Ստեփանյան, կրոնի հիվանդության լուծումները համաշխարային անգլալեզու գրականությամբ ընդհանուր ուղեցույցներ են, այնպես չի, որ Հայաստանում կամ Մանասյան հայկի մոտ ինչ-որ ուրիշ լուծումներ ա։ Ամբողջ աշխարհում, ովքեր ապացուական բժշկությունից են օգտվում, բոլորի մոտ նույն լուծումներն են, բոլորն անում են նույն քայլերը։ Որոշակի իմպրովիզացիաներ իհարկե ես անում եմ ելնելով նույն իմ փորձից, որը ելեմ ասում իմ փորձը ոչ մի բան ապացուական բժշկության դեմ։ Առաջին ապացուական բժշկության ուղեցույցներ են։ Եվ որոշակի դեպքերում իմպրովիզացիաներ անում ենք ելնելով պացիենտների հնարավորություններից, որտեղ բուժումներ կան, որ պացիենտը փաստացի ի վիճակի չի անել։ Միանգամից առիթն օգտագործելով ասեմ, որ մեր նախարարությունը առ այսօր չի ապահովել կրոնի հիվանդության համար անհրաժեշտ մատչելի դեղամիջոցներ, այսինքն նրանք մատչելի չեն և չկան, մարդը փող ունի, չի կարա առնի։ Եվ մատչելի չեն, այսինքն եթե կան էլ մարդը փող չունի, որ գնա, ասենք, չգրանցված տեղեր, որտեղ որ բերում են, ասենք, դրսից այդ տեղերը գնա առնի։ Բոլոր դեպքերում կրոնի հիվանդության մեծ խնդիրը դա բուժման անմատչելիությունն է որոշ դեպքերում։ Հաշվանելով հիվանդության լրջությունը, այդ որոշ դեպքերն էլ արդեն բավականին մեծ սոցիալական և առողջապահական բեռ են։ Օգտագործել ճիշտ է, վիտամին օգտագործել ճիշտ է, հա, ճիշտ է, մտնում եք ապցեկա, ասում եք մուլտիվիտամին տվեք, վերցնում եք, օգտագործում եք, հատկապես գարնան, բերան, երբ որ պիտի որ օրգանիզմը ավելի քիչ պաշարներ ունենա վիտամինների, հատկապես ճարպալուծ վիտամինները, ջրալուծ վիտամինների օգտագործումը ընդհանրապես խնդիր չեն տեսնում, բայց նո այսքանը լավ։ Հաճը բարձր խնդրում եմ մամայիս արձագանքը Սամսոնն, որ ասել է ես եմ նամակ գրել, անձնական մերսի շատ։ Համար կա, զանգեք համարին, խնդրում եմ, ես էլ ձեզ եմ խնդրում, աշխատանքային հարցերով, աշխատանքային համարին, Facebook-ով ինձ բան, աշխատանքային հարցերով մի դիմեք, էլ ժողովուրդ։ Ողջ Արցախից, խոսեք քաղցրի մասին, երբ օրգանիզմը պահանջում է, բայց ասում են վնաս է։ Քաղցրի չափավորում, մի օր սրա մասին կխոսամ, հա, ձմեռը, որ մեր կյանքում այդպես էլ չի գալիս, սպեսի մի բան վերտառության վերնագրով, ձմեռ, որ մեր կյանքում այդպես էլ չի գալիս, հատկապես մեր գերերի, չաղերի մոտ նյութափոխանակությունը ոնց է, ճարպը հավաքում է, որ ձմեր պիտի գա, սոված պիտի լինենք, որսը քիչ է, մեն մթերք չկա այս կոմենքով, ամբողջ այդ ճարպը ոնց որ արջը, հա, ճարպը մաշում է ամբողջ ձմեր, գարունը նորից սկսում է կուտակել։ Նյութափոխանակության այս տիպը հիմնականում ձմեռային, լեռնային կլիմաներին ավելի հարմարված է։ Կա նյութափոխանակային մի ուրիշ տիպ մարդկանց, որոնք իշխան լուտեն չեն չաղանում։ Այս մարդիկ ըստ երևույթին հազարամյակների խորքում ավելի մերձարևադարձային, այսպես կարելի ասել, ծովափնյա ռեգիոններին են նյութափոխանակությունը, որտեղ ձմեռ չկա, տարի 12 ամիս ծառերի վրա համով բաներ աճում, որսը միշտ կարող են անել և այսպես ճարպի կուտակման պահանջ չունեն։ Այսինքն այն օրգանիզմները, որոնք ձմեռ են տեսել տասնյակ հազարավոր տարիների ընթացքում, նրանց մոտ ճարպի կուտակման պարտադիր խնդիր կա, որտեղ ճարպը չկուտակի, ասեցի, սպիտակ արջերի կամ գորշ արջի օրինակը, եթե ճարպը չկուտակի, ինքը գարունը չի հասնի, ինչի՞, որտեղ գարունը ձմեռը որոշակի սահմանափակումներ ա բերում։ Հիմա նայեք, եկել ենք մի դարում ենք ապրում, որպես ձմեռը չի գալիս, սուպերմարկետում ինչ ուզես կա, խալաձելնիկում լիքը ուտելիք։ Իդեպ Պարուլ Հայրիկյանը մի հատ շատ լավ ուժեղ հումոր արե, ինձ դուր է գալի, ես իր մոտ եմ կարդացել, ասում է, եթե գիշերը ուտել չի կարելի, ապա ինչու է սառնարանի վրա լույս դրած, որ բացում է սառնարանը, մեջը լույս ավարում, նշանակում ասում է գիշերվա համար է, չէ։ Հիմա նայ, որ ժամին ուզես, բացում է սառնարանում, նույնիսկ մութ սենյակում սառնարանում լույսը վառում, դու կարաս քո ուզած ուտելիքը վերցնես։ Քաղցի պահանջը այդպիսի պահանջը, եթե մարդը գիրության հակում ունի, այդ քաղցի պահանջը փորձանք է դառնում, ինչու, որովհետև ձմեռ չի գալիս, իսկ եթե մարդը այսպես թե այնպես չի չաղանում, այդ քաղցրը ազատ կարող օգտագործի։ Եվ մեկ է շաքարային դիաբետով պացիենտների մոտ բնականաբար շաքարը փորձանք է խնդիրը։
Դեմպինգից ասեցի, հա, էլ ինչ Թար միր կամ բանջարեն չմարսել է, ինչ խնդրի մասին է ուշում, շնորհակալություն։ Ժողովուրդ, նորից ասեցի, տես ասում եմ, Թար միր բանջարեն չեմ մարսում, չեմ հավատում, Մարինե։ Նայի ոնց է, բոլոր սենց դեպքերում ինձ մոտ թերահավատություն կա, ես մտածում եմ, որ ձեր դրած դիագնոզը սխալ է, այսինքն դուք դրել եք դիագնոզ, իմ մոտ կա, չգիտեմ, Թար միր բանջարեն, պրիտոմ, այսինքն համիր համ բանջարեն։ Դեմ ուրեմն բանջարեղենների մեջ մրգաշաքար ֆրուկտոզա չկա, ուրեմն սա ցելյուլոզան է, ասում բջջանյութն է պատճառը։ Այդ բջջանյութը ոնց կարա տես պատճառը լինի։ Խեղճը լինի բջջանյութը, չի մարսվում, ոնց մտնում տես դուրս է գալի։ Բակտերիաներն են պատճառ։ Լավ, ենթադրենք բակտերիաների հավելյալ աճ բարակ աղիներում։ Նույնց այս դիագնոզ դնելուց էլ 10-ից 8-ին արդյունք չես ստանում։ 10 հոգու բակտերիաների հավելյալ աճ բարակ աղիներում։ Բուժում ես երկուսն էլ լավանում են, 8-ը մնում են չլավացած, սիմպտոմատիկ։ Այս կամային չափով։ Դրա համար էսի մի հատ պետքա հարցաքննվի, փնտրտուք արվի, վերլուծություն արվի, նոր եզրակացնենք, արդյոք ձեր մոտ բջջանյութն է խնդիր կամ բակտերիաների հավելյալ աճ կա, չգիտեմ։ Էրոզիվ էզոֆագիտի մասին, գիշերները հաշ չեք ուտում, էրոզիվ էզոֆագիտի մասին եմ ասում, գիշերները հաշ չեք ուտում, ուտելուց հետո 2-3 ժամ չեք պարկում, չեք կռանում, ընթրիքը լինում է օրվա ամենաթեթև ուտելիքը, այսինքն եթե օրը 3 անգամ կամ 2 անգամ պիտի հաց ուտեք, ապա հիմնական հաց ուտելը չի լինում երեկոյան, չի լինում ընթրիքին, եւ այդ ռեֆլուքս հիմնությունը լուծվում է, եթե մեծ գրիժա կա վիրահատվում է, եթե մեծ գրիժա չկա ու էլ արում եք չի լուծվում, հնարավոր են դեպքեր, երբ որ ամբողջ կյանք է քիչ քանակով պիտի պրոտոնային պոմպի ինհիբիտոր, օրինակ օմեպրազոլ օգտագործի, ոնց է դա օգտագործում, օրինակ չգիտեմ, սկսում ամեն օր, հետո օրում եք, հետո 5 օրը մեկ, հետո 7 օրը մեկ, հետո սարքում ես 8 օրը մեկ, նորից իժոգայա լինում, կամ 5 օրը մեկ իժոգայա լինում, հետ դուրս ես գալի 4 օրը մեկ, ամբողջ ճանկը պահում ես այդ դոզայի վրա, ես լա տարբերակ, բայց էլի պիտի անհատական ամեն մեկին հասկանանք ինչա պետք անել։ Օմեպրազոլ ես բարև ձեզ բիժան, դեմ ժողովուրդ, մի հատ էլ իշտեմ, մի երկու հարց եմ տամ ու ավարտեմ, հա, ես Clostridia-ից խոսեք, Clostridia difficile toxin A+ B կղանքում կա, կոլիտ կա, պետքա բուժվի։ Կոլիտ չկա, ոչ մի ստուգում էլ չեն կանոն, ոչինչ։ Clostridia-ն հիմնականում լինում է ներհիվանդանոցային վարակի տեսքով կամ լինում է այն պացիենտների մոտ, ովքեր բժշկական օգնություն են ստանում այլ առիթներով, օմեպրազոլ են խմում, անտիբիոտիկներ են օգտագործել։ Հիմնականում Clostridia-ն առաջացնում է ծանր կոլիտ կամ ոչ այնքան ծանր կոլիտ, որը սուր կոլիտ է, չի լինում երկարատև, ամիսներով, տարիներով։ Դրա համար բայց Clostridia-ն էլի մասն, Clostridia, Clostridium difficile, այս բանը տոքսինով է ստուգվում, չնայած միայն տոքսին չի PCR-ը արվում, բայց PCR-ով կարաս հայտնաբերես, դա ոչինչ չի նշանակում։ Այդ տոքսինը, երբ որ հայտնաբերում ես Clostridia-ի, նշանակում է Clostridia-ն ակտիվ աշխատում աղիքի դեմ։ Լինում է խոցային կոլիտով հիվանդների մոտ, խոցային կոլիտի ցանկացած սրացման ժամանակ Clostridium difficile ստուգես, պարտադիր, ցանկացած սրացում։ Բայց սա էլի նեղ մասնագիտական մի հատ հարց է տալիս, ասես համընդհանուր տարածում ունեցող խնդրեմ չի էլի։ Ինձ ուտում եմ, ուռում եմ, ինչ կարող է լինել։ Շատ բան կարող լինի, վկտնատությունը շատ-շատ պատճառներ կարող լինի, ինչպես օրգանական, այնպես էլ ֆունկցիոնալ, այսինքն ինչպես բորբոքումներ կամ ոչ բորբոքային ուրիշ խնդրեմներ, այնպես էլ բան, նևրոզներ, ուժեղ գազերի առկայություն։ Օպա, ժողովուրդ, գազերը նորմալ պատահում են, չափից շատ գազեր ասեցի, պիտի դնես հատիկ-հատիկ, սենց բացարելով գնաս, երբեմն նույնիսկ արդյունք չես ստանում։ Նայեք, մեր գործում ինչքան թեթև է խնդրեմը, չնայած կարծում եմ մենակ գաստրոէնտերոլոգիան ուրիշ մասնագետներն էլ ինձ հետ համաձայն կլինեն, ինչքան ստիս թույլ խնդրեմը, այնքան դժվար է լուծվում, ինչքան մեծ խնդրեմը, այնքան ավելի էֆեկտիվ է բուժումը, աշխատում, թեև կարող ամբողջ կյանքը դեղ ստանա, բայց ինչքան խնդրեմը արտահայտված է, այնքան գործը տերևում է, ինչքան պրոմոտեր, ես գազեր ունեմ, ես էլ գազեր ունեմ, եւ հա, դե ես չեմ ուզում գազեր ունենալ, կամ ես ուզի գալի ասում, ես ուզում եմ գազերս հոտ չունենան, ոչ ինչ, sense բաներ կա, որոնք մանր խնդիրներ են ու միշտ չի, որ բժշկական միջամտությունը հարց է լուծում, հաճախ ես խնդրեմները լուծում են ժամանակի մեջ, 6 ամիս հետո ուրիշ ձև է իր աղիները, այլ այդ գազերը չկան, ենթադրենք, հասկացաք, հաճախ ինքը օրգանիզմը այդ հարցերը կարգավորում է, որտեղ դրանք մաքուր հիվանդություն չեն, իրական հիվանդ, եթե իրական հիվանդությունը, հա, 2-3 բուժում է, անում ես, լավացավ, լավացա, բայց դեպքերա լինում, եթե քիչ չեն լինում դեպքեր, որ չեն լավանում, այդ գազերը շարունակվում են, դե արի իմացի, մարդը ֆիքսված է գազերի վրա, թե ոնց։
Gastrit chronic wounds բուժել, օփ, նու հիմնականում հելիկոբակտերի հետ է կապված լինում անտիբիոտիկներով, բայց հատուկ անտիբիոտիկներ կան, դա էլ ուրիշ թեմա է, բարի բիժը հնարավոր է հելիկոբակտերը բուժել բրոկոլիով, ոչ հնարավոր չի, ընդհանրապես սննդով ոչ մի բան չեմ բուժում, էլի ասեցի Ժորժ ջան, թարգի, իմ նկարը օգտագործում են որոշակի կայքեր, կողնե գրում են բրոկոլի, յանի ես խորհուրդ եմ տալի, բայց իմ նկարը սուտ, ֆեյք դրած է, էլի, յանի ես բրոկոլի եմ խորհուրդ տալի, ժողովուրդ բրոկոլին համով սալատը, ընդամենը կամ մի երկու բան էլ կարող է բրոկոլիով անել, ուրիշ բան չկա բրոկոլի հետ, բրոկոլին ոչինչով չի տարբերվում իր պետքականությամբ, օգտակարությամբ, մնացած սալատեղենից, մնացած բանջարեղենից, մթերքը ընդամենը, պրապերիադիցկու բալեզդ, պերիադիցկը պարբերական հիվանդության համար, ես ֆիլմ ունեմ, պարբերական հիվանդության աշխարհագրությունը YouTube-ում կա, մեկ ժամանոց ֆիլմա, մի ալարեք նայեք, առաջի 10 րոպեն վերաբերում է բուն կլինիկական մասին, այսինքն հիվանդության բժշկական կողմնա հարցի, մնացած հատվածը վերաբերվում է այլ կողմերին պարբերական հիվանդության, կարող եք նայել, այնտեղ ամեն ինչ մանրամասը կա, կարելի ամեն օր ներսում խմել, կարելի է, բայց մի տարուց ավել խմելու դեպքում պետք է կալցիումի և բետ-12-ի հարցերը ուրեմն աշխիտակ ունենալ, շնորհակալություն, այ շնորհակալության վրա եկեք ավարտենք, էլի, ժողովուրդ, հա, ինչպես բարձրացնել, լավ հարց կա, ինչպես բարձրացնել մարմնի ջերմաստիճանը, իջել է 35.5, բժիշկ ջան, ժողովուրդ, նախնջեք ջերմությունը չափը, հիմնականում սենց նևրոտիկներն են սենց հարցեր տալի, ներողություն, որ պիտակավորում եմ ասեմ նևրոտիկ, նու բայց ես սիրում եմ այդպես խոսալ, ժողովուրդ ջան, իմ կարծում եմ դրա մեջ անմիջականություն կա եւ ամենևին վիրավորական բան չկա, որովհետեւ լիքը մարդիկ կարող են շատ ճիշտ բարերով, բայց թքած ունենալ ձեր մարդ լինելու եւ ձեր հոգսերի վրա, եւ լիքը մարդիկ կարող են շատ ավելի այսպես աշխուժ ժողովրդական բառապաշարով, բայց շատ ավելի սրտացավ լինել, եւ ելի եմ ասում, ես նևրոտիկ, երբ որ ես ասեմ, դա ոչ թե պիտակավոր է մարդկանց, այլ բանա, կամ ասում եմ մեր պես չաղերը բան, հիմա եթե ես սա վիրավորականներ, ես իմ վրա չէի ասի, չէ, նայեք ջերմության հետ կապված հիմնականում ասեցի, տես նևրոզով պացիենտներն են այսպես հարցեր ունենում, բան ֆիքսված ունեմ, իմ ջերմությունը ամբողջ օրը դնում չափում, պարապակ բան չունի անելու, ջերմությունը չափում, բան պարապ չի իրականում, սևեռվել է դրա վրա, հիմա նայեք ջերմաչափը անութափոստում, դա իսկական, դա լիքը ասած փոփոխականներ կան, որոնք ճիշտ ջերմությունը ցույց չեն տալիս, ավելի ճիշտ է ջերմությունը չափել, ջերմաչափը դնելով հետանցքում, ուշադիր, եւ ընդհանրապես հատկապես արևմտյան պրակտիկայում կա այդպիսի բան, որ ջերմությունը, եթե դեն ստույգ ուզում են ավելի ճիշտ տվյալ ունեն, հետանցքից են չափում, ոչ թե թևատակում, իհարկե ես գերադասնում թևատակում չափելը, որովհետեւ լրիվ բավարարում է պացիենտից ինֆորմացիա ստանալ, բայց դա չի նշանակում, որ օրինակ 35.5-ը, եթե մնացած առումներով նորմալ է այդ մարդը, կարող է վահանագեղձի խնդիր ունի, օրինակ, հա, 35.5-ը, ես չգիտեմ, կարող է լիքը խնդիրներ ունենա, բայց բոլոր դեպքերում անութափոսում չափած ջերմությունը, կամ ինչ անենք, որ բարձրացնենք, ջեր ինչին է ջերմությունը բարձրացնել, եթե դու ասում ես, ինչ անեմ ջերմությունը բարձրացնեմ, նշանակում ուրիշ խնդիր չունես, չէ, օրինակ եթե ցավեր ունենայիք, աշխիք չեր երևա 35.5-ը, կասեի բժի ջան, մեռնում եմ ցավերից, ինչ անեմ, որ ես ցավերն անցնի, ու ես կասեի, իսկ ցավերի հետ էլ ինչ կա, կասեի, համել ջերմություն սանդած, բայց եթե պացիենտը հարցը տենց է ձևակերպում, ինչ անեմ այդ ջերմությունը բարձրանա, ուրեմն ուրիշ ցավ դարձ չունի, ուրեմն հարազատս, կամ դուք մոռանում եք դրա մասին, իսկ չեք կարող մոռանալ, սևեռված եք դրա վրա, բան եք անում, դիմում եք բժշկի, մի հատ կլինիկական ցած հետաքննություն են անում, ասում են, տեսնում են, էլ ինչ կա, չկա, որովհետև շատ դեպքերում պացիենտը մի բան է նշում, բայց գալի նստում աստեղ պատում է, լրիվ ուրիշ բան է բացահայտվում, լավ ընտանեկան բժշկի մոտ, իդեպ կան լավ ընտանեկան բժիշկներ, Վարդանանց կենտրոնում կան լավ ընտանեկան բժիշկներ, դա էլ ասեմ, եւ ոչ միայն այնտեղ, բայց հատկապես Վարդանանցում լավ ընտանեկան բժիշկներ կան, շատ լավ կլինիկական, ասենց ասած, հետաքննություն, հարցաքննություններ են անում, դիմեք մի հատ, տեսեք ինչ են ասում, ստամոքսի տազման աղքյուրակ ցավեր ունեմ, ամեն օր վառվում է ստամոքսը, ժոկ, օմեպրազոլ օգտագործած, ինչ կարող անել, ինչ, ժողովուրդ, այ ինչ լավ հարց է տալիս Սաթենիկը, այ քձիբներ, դիմեք բժշկի, այդ բոլոր հարցերի դեպքում ինչ կարելի անել, նայեք ես տեսական քննարկում եմ անում, բայց ոչ ոքի անհատապես չեմ կարող ասել, այ դու գնա, ես ինչ բանն արա, ես կարամ ընդհանուր տեղեկացվածությունը, պացիենտների զարգացվածությունը, ինֆորմացված լինելը,
Բարձրացնեմ այս խոսակցություններով, երբ մենք բժիշկներին կոլեգաներիս հետ ինչ-որ մտքեր փոխանակվենք, ասենք, ասենք մեկ-մեկ ես դնում կոլեգաներիս եմ լսում, թե իրանք ինչ են խոսում, ինչի մասին են խոսում. Էսի սրա համար, բայց էսի դրա համար չէր, կոնկրետ Պողոսյան Պողոսը ինչ անի, կոնկրետ Պողոսյան Պողոսը առաջինը պետք է քծիպ չներնի, երկրորդ գնա բժշկին, երկու կոպեկ ծախսի, եթե քծիպա գնումա պոլիկլինիկա, միգուցե բախտը բերի լավ բժշկի հանդիպի, եթե քծիպ չի գնումա կոնկրետ թիրախային մասնագետի մոտ, էլի եթե բախտը բերի լավ բժշկի մոտ կհանդիպի, ու այդ լավ բժիշկը կոնկրետ իրա համար կասի ինչ պետք է անենք, ձեր ցավը տանեմ. Զանգում են հեռախոսով հարցեր են տալիս, երբեք ոչ ոք չի զանգում Վարսավին, ասում դուտից հեռախոսով ասա, ես դից մազերս կդրեմ, խի ոտեր ինքը հասկանում է, դա լուրջ գործ է, ինքը չի կարա ստենց մազերը կդրի, Վարսավին են այնտեղ օնլայն լայվով ասի, ահա մի քիչ է բակերիտ մոտ, մի քիչ այստեղ, մի քիչ տենց չի լինում, բայց հիմա կներեք, այդ ձեր կարծիքով Վարսավիրեսին ավելի բարդ գործ է, քան ստեղ բժշկական դիագնոզ դնելը, բժշկական վերլուծությունը, հա, ձեր կարծիքով Վարսավիրությունն ավելի բարդ գործ է, հարգանքս բոլոր Վարսավիրներին, տղեկ ջան, աղջիկներ ջան, ձեր եք առնում ձեզ կամ բժշկին, ոնց կարա Վարսավիրությունը այդքան բարդ լինի, որ դուք անպայման գնում եք իրա մոտ, որ ինքը իրա ձեռքով անի, բայց վիճից էլի բժշկության դեպքում արի մի հատ հերակա խոսանք, մի երկու բար հասկանանք ինչ կարա լինի, չէ ժողովուրդ ջան, հերակայով չի լինում հարցերի լուծում. Եվ ես այնպես չի, որ ասում եք իմ մոտ, չէ, իմ մոտ մի եկեք, ես ամենալավը չեմ, երևի ավելի բաց եմ, ես ինձ գիտեք, շատ եմ լայվարը, ինձ գիտեք, լիքը ընտիրագույն բժիշկներ կան, հլը որ քրիչես կորցնեմ, կսկսեմ ասել, պրոստը երբ որ անօրնակ ասեմ ես կլինիկայում, ես ինչ չան, ես ինչ նո, ես ինչ չան, ես շատ լավ եմ, նշանակվա մյուսները լավը չեն, չէ, մյուսները նեղանալու են, եսին, հետո սկսելու են հետևիցս խոսալ, հետո սկսելու են զրպարտել, իսկ մեր ժողովուրդ այդքան իմաստուն չի, որ ասի, չէ, գիտես, հայկի հասցեին սենց բաներ են խոսում, ասի զրպարտությունը, չէ, գնալու են իրանք էլ ուրիշներին խոսան, դրա համար չեմ ուզում այսպես հասար ներողություն գրեկցում, չեմ ուզում քաքին ձեռք տամ, որովհետև մեկը դրանից ոչինչ չի փոխվելու, ես եմ կեղտոտվելու, հա, թեև ճիշտ ձեռք չենք տվել, հա, բայց ամենայն դեպս մարդկանց տեղյակ պահելու համար, հա, շատ ենք պրոբլեմներ բզբզում, որ մարդիկ իմանան, որ այս պրոբլեմները կան, բայց հիմա եկեք պոզիտիվի մեջ, այսօր հետո ապրիլի 1-ն է բան ժողովուրդ, պոզիտիվի մեջ անենք, դիմեք բժշկի, ժողովուրդ ջան, դիմեք բժշկի, պոլիկլինիկաներում լիքը լավ մասնագետներ կան, դուք թերահավատ եք վերաբերվում, բայց ենթադրենք ինձ, ենթադրենք, հա, ես տենց հայտնի եմ որպես տենց լավ բժիշկ, բան մարդկա տենց գիտի, բայց էլի ասնեմ սենց չի սենց ա ձեր օրգանիզմ, ասնեմ չէ, տենց չի սենց ա, ասնեմ պրոբլեմը ձեր ես ա, ասնեմ չէ, սա չի իմ պրոբլեմը, ուրիշ, էլի ասնեմ ինձ սննդից ա իմ պրոբլեմը, ասնեմ սննդից չի, ասնեմ չէ, սննդից ա, ասնեմ իմ օրգանիզմ ա, ես լավ գիտեմ, թե դու, ինձ ա ասում հիվանդը, հասկանում եք, ու ես տես բազմաթի մարդիկ կան, ասում եմ իմ օրգանիզմը, ես չգիտեմ, կամ միտենց խոսք ասում, ամեն մարդ իրա բժիշկն է, լուրջ եք ասում, բայց թե ամեն մարդ իրա Վարսավիրը չի, հա, հատուկ էլ մաշինկով կարելի է տենց, ովքեր կարժվան մաշինկով գլուխը վերցնեն, բայց բախի ամեն մարդ իրա Վարսավիրը չի, բախի ամեն մարդ բան չի, ինչ ասեմ, իրա պովը չի, իրա շինարարը չի, ամեն մարդ իրա դասատուն ուսուցիչը չի, բա թող ամեն մարդ իրա ուսուցիչը, երեխուն հանեք 6 տարեկանից, քցեք փողոց, ասեք ամեն մարդ իրա ուսուցիչն է, 16-18 տարեկանում արդեն միջնակարգ գիտելիքներով կգատուն, տենց չի լինում ժողովուրդ, շատ հաճախ կո, ու այո, միգուցե դասատուի գործն է ձեզ թվատ, սկից գործ է, ինչ անում որ, հա, բայց հացը հաստուխին տուր, հասկանում ես, էլ ինչ մնաց, ժողովուրդ, ասեք հանուն Երևանյան հիվանդություն ասեցի արդեն, աղեքային հիվանդ, ոչ աղեքային հիվանդություն չի Երևանյան, լավ, հետազոտված անպայման կոլոնոսկոպի, ժողովուրդ ջան, կարճ կապենք, եթե հարցեր մնաց, մի էլի լայվ կանեմ, էլի ես թեմաներ կբարձրաձայնեմ, հա, կարամ մյուս թեման, օրինակ այդ բույսերով բուժման մասին ասեմ, կամ կարամ նեղ մասնագիտական, բայց նեղ մասնագիտական ձեզ այդքան էլ հետաքրքիր կարծում եմ չի լինի, հա, մի հատ բան ցույց տամ, սրա մասին կարամ հաջորդ անգամ լայվ անեմ, ստեղ թարս ա դրած, ձեր էկրաներին թարս ա երևալու, ուրեմն սա բժշկական ռեցեպտ ա, սրա մասին էի ուզում անեի, բայց չարեցի, որտեղ տեսեք դեղերը գրած ա առանց դոզաների, գրած ա ասենք երկու հա, բորը երկու անգամ, բայց ինչ դոզա, ոնց չկա, ու էսի կատաստրոֆիկ, որ առաջի անգամը չի,
Au și catastrofic rețeta. O să la masin asei. M-am amat vor inți degări vaștițiuna, teștițiuna, zi tu ganela, un varam sin. Dectembrin, un varin, că nu ți-un mere, stugum mere, ban. Mă tam te ies la rețetne, cici rețetne, ce îmi grăm. Bogo chelein, vor grelem tega cam degări ci versnel. Baș tega cam degări, concret asem, lic tega cam arta de unul, centru degări în arta de unul, lic vor. Centru degări arta de unul. Բայց օրինակ տեղական ամիտրիցինը վատ է աշխատում, շատ վատ է աշխատում։ Դե ես էլ գրում եմ տեղական դեղերը չվերցնեք, հա։ Եկել են այդ բողոքի վրա, ես կարծում եմ որ բողոքը ճիշտ էր, որովհետև այդ տեղի դեղ արտադրողները ճիշտ էին արել, որ բողոքել էին ըստ էության, ես այդ մարդկանց ոնց որ բարի համբավի վրա եմ ազդում, լավ բան չեմ անում, բայց ժողովուրդ ջան, դուք էլ որ մի քիչ ձեր բարի համբավի վրա աշխատեք, օրինակ ասում եմ ամիտրիցինը լավ չի աշխատում։ Կամ օրինակ տեղական դեղարտադրողները կարան են դեղեր արտադրել, որոնք թանկ ու կրակ միլիոններով մենք դրսից ենք բերում։ Հա, դուք էլ որ իրար գաք հեղինակություն ստեղծեք, օրինակ հնդկական դեղերը ո՞նց հեղինակություն ստեղծեցին։ Հնդկական դեղերը ասում են հնդկական օմեպրազոլ չվերցնեք, հնդկական օմեպրազոլ չվերցնեք, բուլղարականը վերցրեք, բայց ցենտրը աշխատում է հնդկական օմեպրազոլը։ Հետո հնդիկները հնդկական դեղեր եկան գեպացիտ վիրուսային, գեպացիտների C վիրուսային, B վիրուսային, հեպացիտի բուժման դեղերն եկան, շատ մատչելի, այսինքն ամերիկայում 80,000 դոլար էր Հնդկաստանից ստեղ բոլոր ծախսերով հաշված, չգիտեմ 200-300 դոլար էր, 50 դոլար էր։ 80,000 դոլարով դեղը 50-ից 150-250 դոլարով առնում ես Հայաստանում։ Այսինքն հնդկական դեղերը դառան ավտարից, դա ով գալի ասում հնդկական դեղը լավը չի, ասում էտեն չի, երբ որ սոֆոս բուվիրին ա վերաբերվում լավն ա, հա։ Հետո բայց ո՞նց եղավ, ով է պրազոլին ա վերաբերվում լավ չի, լավ էլ դեղեր են, ցենտր դեղեր են, մի քիչ դուք պիտի նենց քայլեր անեք դեղ շուկայում, հա, ոչ թե ասենք նստել ով է պրազոլ բան եք արտադրում, ամիտրիցինը, էտի էժան ջրիգին ով ասես արտադրում ա, դուք կարաք մի նենց բան արտադրեք, որ ձեր հեղինակությունը բարձրացնեք, տեղական արտադրողներ ջան, որ ես էլ ձեզ վստահեմ, իսկ ես ձեզ չեմ վստահում, լիքը մարդկանց, լիքը տեղերի ես չեմ վստահում, պետք է վստահենք այդ փոխադարձ վստահությունը ձերած գործով ալնում, հենց այդ օթից չի լնում էդի, դուք խոստանում եք, դուք երդվում եք, ես պետք է հավատամ, հա, տենց գրում էի տեղական, եկան ստուգեցին բանման, հա, եւ տուգանեցին, եւ ես ասում եի, որ հիվանդանոցն ա, որ հա իմ ռեցեպտներն է ցույց տամ, որ պատկերացնեք, էլի բանան են փագեն, որ չերևա այդ մարդու անունը, հիմա ցույց տամ ինչ են տուգանը, հա, ուզում եք կարճ կապեի, բայց երկար տևեց, լավ է թեման էլ ասում, այս իմ ռեցեպտն է ժողովուրդ ջան, այս թարս է երևում, բայց մի հատ սա կոպիկությունը նայեք, անուն ազգանունով, դիագնոզով, սննդային ռեժիմ, հետազոտություններ, լրացուցիչ ինֆորմացիա, երբ պիտի զանգի, հա, այստեղ ապահովագրական դեպք ա եղել, վճարման մասին էլ ինֆորմացիա, հլը նայեք, ու էսի նայեք, ու էս որտեղ որ էսի գրվել այս հիվանդանոցը, որպես օրինակելի հիվանդանոց էին ինձ ներկայացնում, այդ դեղերի տեսչությունից, ուսամ աշխիքը կնայեն, ովքեր այդ գործը եկել էին, ինձ ստուգում էին, դուք ասում էիք երեխեք, ասում էի, որ հիվանդանոցն ա, որտեղ ձեր այդ ախմախ ձևով ա դեղերը դուրս գրում, դուք ասում էիք, ես ինչ հիվանդանոցը, այդ ինչ հիվանդանոցն ա դուրս գրել, հլը նայի, երկու տաբլետքից երկու անգամ, դոզա մոզա գոյություն չունի, գիտեք ինչով ա էսի սենց լուրջ, ակտուալ թեմա, ու ես էլ մյուս ռեցեպտս, հլը նայեք, անունը փակեցի էլի, մի խոսքով սենց լիքը, ասում էի աղջիկ, ես իմ ռեցեպտի պես, իմ նշանակման թերթիկի պես, դուք թերթիկ եք, ստուգողներին էի ասում, տես բանեք, տեսե ձեր կյանքում, ասում է չէ, ասում ապտիկա աշխատել եք, հա, տարիների փորձում եք, ասում է հա, ասում տես դեղատոմս, տես նշանակման թերթիկ ձեզ մոտ միջև իմա եկել, ասում է ոչ, ասում բախի եք տուգանում, ասում է օրենքի ես ինչ կետի խարտում եմ, մի օր դրան կանրադառնամ, ասացի լավ, Հայաստանում որ հիվանդանոցը կամ կենտրոնն է, որ ձեր ասացի պես ա գրվում, իրանց ասացը սենց ա, ամեն դեղը պետք է առանձին թղթիկի վրա գրվի, անուն ազգանունով հասցեով, ամեն դեղը առանձին թղթիկի վրա, հետո էլի պետք է ապտեկաներում 6 ամիս պահվի կամ 5 տարի կապված, ինչ դեղա գրել, ոչ մի ապտեկայում դա չի պահվում, ոչ մի բժշկի կողմից այդ ախմախ ձևը չի գրվում, ես էլ ասեմ, ու չի գրվում, որտեղ պրակտիկ չի, որտեղ նա օգտակար չի, այլ հա, Este bana helicobacterii de miperte schema, nacteri schema, bismuti preparat, cica, pătilini parta, dire, tetraciclin,
մետրանդազոլ, որ տրիխապոլ, մետրանդազոլ սխեմա է, երկրորդ, տետրացիկլինը, ստեղ որ գրած է երկու հաբից երկու անգամ, էդի ամերիկական ուղեցույցի ցավերս է, որտեղ ամերիկայում 500 միլիգրամանոց տետրացիկլինը, 500 միլիգրամը զույգից երկու անգամ են օգտագործում, զույգից երկու անգամ, այսինքն ստացվում է 2000 միլիգրամ տետրացիկլին օրական, Հայաստանում վաճառվող, Ռուսաստանում եւ մինչեւ այսօր եղած երբեք այլ բան չի եղել, տետրացիկլինը 100 միլիգրամանոց է, այսինքն զույգից երկու անգամ նշանակում է 400 միլիգրամ, ուրեմն էֆեկտիվ դոզան 2000 միլիգրամն է, ստեղ նշանակված է ըստ տեղական շուկայի 400 միլիգրամ, հասկացա՞ք աբսուրդը, իսկ եթե դու, օրինակ ես ուզենամ ուղացույցին համապատասխան այդ ամերիկյան սխեման օգտագործեմ, ես պետք է 20 հատ տետրացիկլին, ոչ մի հիվանդի չես համոզի, որ օրը 20 հատ պետք է տաբլետկա խմի, մենակ տետրացիկլին, այնտեղ ուրիշ դեղեր էլ կան հետը, ոչ մի հիվանդի, դրա համար ես տետրացիկլինային հակահելիք սխեման չի օգտագործում Հայաստանում, ես էլ չեմ օգտագործում, իսկ ովքեր են ծակ պրոֆեսորները, որ օգտագործում են, ոչ թե դոզա են գերել, ուտեն ինքը ոչ էլ հասկանում, որ ես դոզաների տարբերություն կա, ոչ թե խորացել է այսքան, չգիտեմ ով է, բայց գիտեմ, որ հիվանդանոցում են գրվել, դեղերի տեսչություն, եկել ինձ դու գանում եք, ես էլ ասում եք օրինակելի բանա, ես էլ ձեր օրինակելի, նայեք, ու էսի մի դեպք չի, էսի սենց ես չէի բարձրացնի, եթե էսի չլիներ կրկնակի դեպք, սա կրկնակի դեպք է, եղավ ախպեր ջան, լավերին դու գանում եք, են բանգա բութուլկեքին էլ բան եք անում, գիտես, որ բանգա բութուլկեքը պավարոտներով, կրուտիտներով աշխատում են, լավերը արդար չեստի կանգնում ասում են, ես աշխատում եմ սենց ու լավ եմ անում, ու ճիշտ եմ անում, բա, իսկ դուք դրա համար եկեք ինձ տուգանեցիք, տուգանք է մեր տուգանք չի, բայց կրկնակի ստուգումների դեպքում, կրկնակի խախտում բացահայտելու դեպքում արդեն մեզ տուգանք է դառնում, ու ամենակարևորը, գիտես, որ դու լավ ես աշխատում, ու ես ենթադրում եմ, որ գոնե ես մասով լավ եմ աշխատում, գոնե ես մասով, գլուխս չգովամ էլի, որ լավ ես աշխատում, դու ուզում ես մի բան էլ քեզ գա պետությունը ինչ ասի, կամ տեսչություն ասի, արի քեզ մեդալ ենք տալու, գիտես, դու արժանացել ես մեդալի, ոչ թե ասի հլարիստ է, մենք քեզ տուգանելու ենք, լուրջ եք ասում, բայց տուգանեցին էլի, այտենց, այսքանը ժողովուրդ ջան, ավել պակաս կներեք, կոլեգաներ ջան, դուք հատկապես դուք կներեք, շնորհակալություն ուշադրության համար, էլի սենց եթեներ կկազմակերպեմ բժշկական թեմաներով, եթե կարելի ապրիլի 1-ը շնորհավորել, ինչ ասեմ, շնորհավորելի ձեր ապրիլի 1-ը, ցտեսություն։